أنا كلام شاطر جدا من كسر جبزة كنا شاطر هريكا فصلوا إن كارتنا بتها وثاق بتيان قاد ما كيرتمان ما سنجي كنا جامعي باي ما نرون هاو ثاق سيسونا هن إم هداك سيسونا ريش وديانا كنا يارو ما قد نبوم هاد كابس بيرتوال هاو ثاق سيسونا باري ما سنجي يبس آنا راني باندرا دار تكون انا اكمك اوزنام ناقيا واراج خوسنك են երկու հիմնական հասկացությունների մասին, որոնք քննարկման առարկա են դնելու այսօր։ Հաղորդակցությունը սահմանվում է որպես սոցիալական կապի տեսակ, որի հիմքում ուղղված տեղեկատվության փոխանցումն է, ինչն էլ հնարավորություն է տալիս իրականացնել անհատների, սոցիալական խմբերի, հանրույթների և ինստիտուտների սոցիալ-մշակութային փոխադրությունը։ Իսկ տեխնոլոգիայի այն անցումային վիճակն ու իրավիճակն է, որի դեպքում խնդիրներն ու նպատակները հաղթահարելու համար արկավիճոցները դառնում են ոչ բավարար, ինչի արդյունքում առաջանում են անկանխատեսելի իրավիճակներ, բախումներ, ուտակտված հակասություններ, անհամաչափություններ։ Տեխնոլոգիաները բնականաբար տարբեր կարող են լինել, սկսած դեմոգրաֆիականից վերջակրած սոցիալականով, առողջապահականով, որի պարագայում ենք ականատես եղանք հենց COVID-19-ի, ինչպես նաև ռազմական կարող են լինել, որն էլ մեզ մոտ տեղի ունեցավ հենց ապրիլյան երկրորդ պատերազմը։ Տեխնաժամը կարող է լինել տարբեր տեսակների, այդքան չեմ ուզում մանրանալ, որպեսզի տեսական ինֆորմացիան շատ չլինի, այնուամենայնիվ կարող են լինել նախ տեխնաժամային իրավիճակ, սա այն իրավիճակն է, երբ մենք ունենում ենք մոտ էցող տեխնաժամ և դրա մասին որովե իրական վտանգ դրա հետ կապված այս բանի չունենք, սակայն ունենք դրա վերաբերյալ աղմուկ։ Եթե COVID-19-ի վերաբերյալ փորձենք սա օրինակ վերել, ապա մենք դեռևս չէինք իմանում COVID-19-ն ինչ է, սակայն մենք ունեինք աղմուկ և ունեինք այն երկրների ցանկը և նույնիսկ քանակը, որոնք արդեն բախվել էին խնդրին։ Սա արդեն մեզ համար հանդիսանում էր նախազգուշացում։ Սակայն փաստացի որևէ իրական վտանգ մեր երկրում այդ պայդրությամբ չկար։ Չկար նաև իրական մեկ դեպք COVID-19-ով։ Կանխատեսում էինք, որ այդ վնասը կարող է լինել։ Ես այն ընդ նախ ճգնաժամային իրավիճակն է, որը մեզ հնարավորություն է ընձեռում կազմակերպել մեր հաղորդակցությունը շատ ավելի համարձակ կերպով։ Հանկարծակի ծագող ճգնաժամերը դրանք են ճգնաժամերն են, որոնք արդեն առկա են։ Այսինքն իրական վնասի առկայությունը արդեն կա։ Սա կարող ենք մենք COVID-19-ով պայմանավորված հենց այն առաջին դեպքը համարել, որը մենք արդեն ունեցանք մեր երկրում, դա մարտի սկզբին էր։ Մենք կանխատեսում ենք իրավիճակի վատացում, իրավիճակի անկանխատեսելիություն և բազմաթիվ սցենարների արկայություն, որոնք կարող են հանդիպել, և կարող են հանդիպել կարահեղ տարբեր սցենարներ։ Ռեսուրսների սղության ակնհայտ արտահայտում։ Ռեսուրսները տեխնաժամային պայմաններում ենթադրվում է, որ միշտ են սկսվում։ Դա կարող է լինել և գումարի, և ժամանակի, և մյուս բոլոր ռեսուրսների մասին խոսքը։ Ինչպես նաև զարգացման սցենարների ծառայող տարբերություն։ Այստեղ կարելի է նաև առանձնացնել այն տեխնաժամերը, որոնք օրինակ առողջապահության համակարգում մշտապես լինում են։ Ձմեռային եղանակներին հիմնականում սուր վարակակի հիվանդությունները շատ ավելին են լինում, և դա ցույց է տալիս առողջապահության համակարգում որոշակի ուսումնասիրություններ և հետազոտությունները դա ակնհայտ ցույց են տալիս։ Եվ դա մեզ համար կանխատեսելի ճգնաժամ է, ինչի համար մենք արդեն ունենում ենք որոշակի բաշխված ռեսուրսներ, որ ամբրան և տաք եղանակներին այդ ռեսուրսների անհրաժեշտությունը այդքան էլ չի լինում։ Իսկ ձմռան եղանակին մենք արդեն ըստ մեր ուսումնասիրությունների կարողանում ենք հասկանալ, արդյոք այդ ճգնաժամի առաջ կանգնելու են, թե չեն կանգնելու, և ինչ է մեզ անհրաժեշտ, որպեսզի իրականացվի և արդյունավետ հաղորդակցություն, և չլինի այն քաոսը, որը սովորաբար լինում է ճգնաժամային պայմաններում։ Իսկ COVID-19-ի դեպքում դա հնարավորություն չտվեց մեզ այդ հնարավորությունը։ Ինչի համար է մեզ առհասարակ անհրաժեշտ հաղորդակցությունը ճգնաժամային իրավիճակներում։ Ինչի ենք մենք դրա կարևորությունը այդքան տեսնում։ Ճգնաժամի խորացում։ Առաջին հերթին խորանում է ճգնաժամը, երբ մենք չենք կարողանում իրագործել այդ հաղորդակցությունը արդյունավետ կերպով, որովհետև եթե հասարակության և հանրության լայն մասշտաբներում տեղյակ չեն, որ իրականում երկրում գոյություն ունի կամ տվյալ լսարանում գոյություն ունի ճգնաժամ, բնականաբար ճգնաժամը կխորանա, որովհետև դա ենթադրում է իրանից բացասական հետևանքներ։ Անցանկալի սցենարների կանխարգելման ուղղված գործողությունների կազմակերպում։ Սա ինչ կապված է այդ վարքարացման հետ, և կարող է լինել նույնիսկ ծայրահեղ անցանկալի սցենարներ, որոնք մենք հնարավորություն չէինք էլ կարող ունենալ կանխատեսելու։ Խուճապ և քաոսի զարգացման նվազեցում։
Եվ պատերազմի դեպքում եւ COVID-19-ի դեպքում սա մեզ մոտ բավականին ակնհայտ եղավ, որովհետեւ ունեցանք քաոսի եւ խուճապի ծայրահեղ բացասական դրսևորում, սակայն ունեցանք որոշակի առումով հենց այդ խուճապն ու քաոսը, որը եւս կարող է պայմանավորված լինել եւ ինչ պայմանավորված է հաղորդակցության ոչ այնքան արդյունավետ կազմակերպման պետական ինստիտուտների կողմից։ Պատասխանատվություն հասարակության ու լսարանի նկատմամբ։ Հատկապես ժողովրդավարական պետությունում սա միանշանակ է, քանի որ յուրաքանչյուր պետական ինստիտուտ ասնվում է հասարակության հարկերից եւ առհասարակ ցանկացած պարագայում պատասխանատու է իր հասարակության եւ լսարանի առջեւ։ Քանի որ դու պատասխանատվություն ես գրում առհասարակ ներկայացնելու, թե ինչ իրավիճակում է գտնվում քո լսարանը եւ պատասխանատու ես իր ճակատագրի եւ ցանկալի եւ անցանկալի սցենարների կանխարգելման համար։ Տեղական եւ միջազգային համբավը վտանգելու առկայությունը։ Եթե կհիշեք Վրաստանի դեպքը, երբ COVID-19-ը դեռևս լայն տարածում չուներ Հայաստանում եւ Վրաստանում արդեն կար, ու Վրաստանը երկրներից էր, որոնք բավականին լավ սկզբնական շրջանում, իհարկե Իսպանիան դա այդքան էլ այդպես չի, որոնք լավ կարողացան կանխարգելել այդ տարածումը։ Եվ բոլորը Վրաստանի նկատմամբ բավականին լավ պատկերացումներ ստեղծեցին, եթե նույնիսկ դրանք չունեին, եւ այդ համբավը միանգամից բարձրացավ որպես տուրիստական երկիր, որպես առհասարակ ապահով երկիր, եւ այդ միջազգային ու տեղական համբավը վտանգելու առկայությունը հաղորդակցության չիրականացնելու դեպքում կամ հաղորդակցության ոչ արդյունավետ իրականացնելու դեպքում այն բարական երկորդու ճգնաժամային իրավիճակում է գտնվում, բավականին ռիսկային է եւ միջազգային է։ Չեմ կարող չանդրադառնալ հաղորդակցության մոդելներին, որոնք նկարագրում են հաղորդակցության գործընթացը առհասարակ, եւ պիտի մի քանի մոդելի ամեն դեպքում տիպաբանումը տանք։ Հաղորդակցության գծային մոդելները դրանք են հիմնական եւ առաջին մոդելներն են, որոնք գիտության մեջ կարելի է ասել արտահայտեցին։ Դրանք ենթադրում են իրանից հաղորդակցության գծային շղթա՝ ուղարկող, հաղորդակցություն եւ ստացող։ Ուղարկող այս պարագայով հանդիսանում եմ ես, ուղարկում եմ ինչ որ ասում եմ հաղորդակցություն, եւ դուք հանդիսանում եք ստացողը։ Սա իրենց ոչ մի ավելի գործոն եւ ոչ մի ավել կոմպոնենտ պարզապես չի ներկայացնում։ Եվ մենք ուղարկում ենք հաղորդակցությունը եւ դուք ստանում եք։ Շատ հավանական է, որ ես ուղարկում եմ հաղորդակցություն այլ միտումներով եւ դուք ստանում եք դա բացարձակապես այլ միտումներով եք անցնում դա։ Եվ լասվելը այս հնարավորինս հաղորդակցությունը համապատասխան դարձնելու համար առանձնացնում է մի քանի կոմպոնենտ, որոնք պատադիր են հաղորդակցության գործունեությունը արդյունավետ իրականացնելու համար։ Դրանցից են՝ ով է ասում, ինչ է ասում, ինչ ալիքով ու նա ասում եւ ինչ արդյունքով։ Լասվելը գտնում է, որ հաղորդակցությունը մշտապես ունի արդյունք։ Ինչպես նաեւ լասվելի մոդելը բավականին առանձնահատուկ է նրանով, որ հենց երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներն է ձևավորվել հրաման եւ ենթակա կառուցվածքի հիման վրա, քանի որ ռազմական պայմաններում հիմնականում հաղորդակցությունը իրականացվել միակ օգմանի, պարզապես հրաման եւ ենթարկում։ Լասվելը փորձում է ազդել ստացողի վրա եւ հետեւաբար հաղորդակցության ընթացքը կարծում է, որ մշտապես համոզման գործընթաց է։ Բայց արդյոք մենք կարող ենք իրականացնել համոզման գործընթաց, երբ մենք չենք ստանում հետադարձ կամ Եվ այս մոդելներին հիմնականում գալիս են առաջին գալիս այս մոդելները լրացնելուն հաղորդակցության միջավայրի եւ հաղորդակցության նպատակի արտահայտության կոմպոնենտները ավելացնելու, որը հենց լասվելի մոդելին ավելացնում։ Իսկ հաղորդակցության միջավայրն է պայմանավորում հաղորդակցության արդյունավետությունը եւ այն նպատակը, որ ունենում է հաղորդակցողը եւ հաղորդակցողը։ Միջև որ ստացողը հասնում այն նույն հաղորդագրությունը, ստացողին հասնում այն նույն հաղորդագրությունը, ինչպես արդեն նշեցի, որը ուղարկողը ուղարկում է։ Եվ ինչու անհրաժեշտ այդ համընկնումը ապահովելու համար։ Կարծում եմ բոլորս արդեն գլխի ենք ընկնում, որ անհրաժեշտ է մեզ այն հետադարձ կապը, որը չկա միակողմանի հաղորդակցության դեպքում։ Եվ արդեն առաջ են գալիս հաղորդակցության ոչ գծային շրջանաձև մոդելները, ենթադրվում է, որ ցանկացած պարագայում, ցանկացած ճգնաժամում մենք կարող ենք իրարել եւ գծային մոդելներ եւ շրջանաձև մոդելներ։ Կախված է նրանից, արդյոք թե մենք ինչ նպատակ ենք հետապնդում։ Այս պարագայում արդեն առաջ է գալիս ապակոդավորման եւ կոդավորման գաղափարը։ Երբ որ ես խոսում եմ, ես որոշակի կոդավորում եմ ներառում իմ ստաց մշակույթը, ստաց լեզվական կոդավորում, միջավայրից եւ այն արժեքներից ու նորմերից, որոնց ես եմ տիրապետում, ըստ դրանք ես կոդավորում եմ իմ հաղորդակցությունը։
Եվ դուք ստանում եք այդ հաղորդակցությունը ու ապակոդավորում եք արդեն ըստ ձեր կոմպոնենտների։ Այստեղ իդեալական համընկնում պարզապես հնարավոր չի որևէ պարագայի։ Սակայն փորձում է շտկել այդ համընկնումը արդեն հետադարձ կապը, որն էլ արկա է ժամանակակից հաղորդակցության։ Տեխնոժամային հաղորդակցության ռազմավարական քայլերի մշակում։ Երբ մենք արդեն նկատում ենք, որ տեխնաժամը մոտենում է կամ տեխնաժամը արդեն իսկ արկա է եւ լուրջ վտանգ է սպառնում, մեզ անհրաժեշտ են ռազմավարական քայլերը, որոնք չեն կրում հաջորդական բնույթ։ Այն քայլերը, որոնք ես սպանի նշելու եմ, դրանք հաջորդական բնույթ չեն կրում, դրանք մշտապես իրականացվում են մինչև տեխնաժամի վերջը, եթե իհարկե տեխնաժամը ակնկալվում է, որ ունենում է վերջ։ Պլանավորման գործընթացի նախաձեռնում եւ համաձայնում։ Սա ամբողջ գործընթացի պլանավորումն է, որը մենք հաղորդակցական գործընթացի մասին խոսքը գնում, որը մենք պլանավորում ենք որպեսզի իրականացնենք մեր լսարանի հետ։ Նախնական իրավիճակի նկարագրությունը մեզ հնարավորություն է ընձեռում հասկանալ, թե մենք ինչ ունենք եւ մենք ուր ենք գնում։ Նախատեսում ենք ինչ անել, ինչ նպատակի է ծառայում մեր ռազմավարական հաղորդակցությունը ճգնաժամային։ Դրա համար մեզ անհրաժեշտ են հետազոտություններ եւ իրավիճակի ուսումնասիրություններ։ Ես չեմ չափազանցնի հետազոտությունների կարեւորությունը, եթե ասեմ, որ հետազոտությունները պարզապես իրականացվում են ամեն քայլափոխի։ Եվ եթե մենք նույնիսկ հետազոտությունը ասելով պատկերացնենք շատ լայն ինչ-որ հաստատություն, կարող է այդպես պարզապես չլինել։ Կարող է չլինել դա շատ լայն, կարող է լինել օրինակ ընթացիկ որոշակի փորձագիտական հարցումներ կամ ֆոկուս խմբային հարցումներ, եւ դրանով հասկանում ենք, թե այս պահի դրությամբ ինչ իրավիճակ ունենք մենք եւ ուր ենք գնում։ Եվ իրավիճակի գնահատում։ Այս ամենի հիման վրա իրականացման մշտապես իրավիճակի գնահատում։ Իրավիճակի արտաքին եւ ներքին վերլուծությունն ուժեղ կողմերի, թույլ կողմերի հնարավորությունների եւ վտանգների վերլուծումն է։ Եկեք մեկ օրինակ քննարկենք սրանից։ Ուժեղ կողմերն են ֆինանսական ռեսուրսներ։ Կարող ենք սա այս օրինակը քննարկել COVID-19-ի պարագայում հենց Հայաստանի։ Ու ենթադրենք մենք ունենք ֆինանսական լուրջ ռեսուրսներ եւ դա մեզ համար հանդիսանում է ուժեղ կողմ։ Սակայն մեր թույլ կողմը հանդիսանում է ոչ փորձառու աշխատանքային թիմը, որոնք այս պայմանությամբ մեզ համար համարժեք չէ ֆինանսական պարապմանը։ Եվ միգուցե նրանք փորձառու են այլ ոլորտում, սակայն COVID-19-ի պայմաններում նրանք չեն հանդիսանում մեզ համար փորձառու աշխատանքային թիմ։ Բայց մենք եւ նույն ժամանակ ունենք որոշակի կապեր ու հաղորդակցություններ, որոնք հնարավորություն կտան մեզ գտնելու այն փորձառու աշխատանքային թիմը, որով մենք կարող ենք չեզոքացնել մեր ռիսկերը։ Միևնույն ժամանակ ռիսկ է հանդիսանում քաղաքական դաշտի լարվածությունը, որը Հայաստանի պարագայում մշտապես գալի ասել արկա է։ Ինչ կարող ենք մենք անել։ Քանի որ մենք ունենք կապեր եւ համագործակցություններ եւ միևնույն ժամանակ ունենք վտանգ քաղաքական դաշտի լարվածություն, մենք կարող ենք ռեսուրսների, մեր ունեցած ռեսուրսների, այսինքն ֆինանսական ռեսուրսների մասին խոսքը գնում, ֆինանսական ռեսուրսների միջոցով եւ կապերի ու համագործակցությունների կիրառման միջոցով չեզոքացնենք քաղաքական դաշտի լարվածությունը եւ լարվածությունը եւ փորձենք վերել այն փորձառու աշխատանքային թիմը, որը մեզ համար կհանդիսանա կարևոր գրավական հաղորդակցություն իրականացնելու համար։ Սա պարզապես մի օրինակ է, մենք կարող ենք այսպիսի բազմաթիվ օրինակներ վերել եւ COVID-19-ի պարագայում արտաքին ճգնաժամերի դեպքում եւ ռազմական օրինակ Արցախյան հենց երկրորդ պատերազմի ընթացքում։ Միևնույն ժամանակ ուժեղ թույլ կողմերի եւ հնարավորությունների ու տանգների ուսումնասիրության պարագայում մենք մշտապես պետք է քննարկենք այն հնարավոր սցենարները, վերլուծենք այդ հնարավոր սցենարները, որոնք հավանական են ցանկացած դիքնաբան։ Գործոնները, խնդիրները, այն պոտենցիալ հետևանքները, որոնք կարող են ունենալ, եթե մենք չիրականացնենք այն հաղորդակցությունը, որը Իսպանիան նախատեսում են իրականացնել։ Հաղորդակցության նպատակի հստակեցումը։ Ո՞ն է մեր հաղորդակցության իրական նպատակը։ Նպատակը պետք է լինի չափերի, նպատակը պետք է լինի ժամանակի սահմանափակմամբ, համապատասխան տվյալ գերատեսչությանը, որը իրականացնելու է նպատակը, հասնելու է սահմանված նպատակին եւ համապատասխանություն սեփական հանգստին։ Ինչ է նշանակում նպատակի չափերի։ Դա շատ կարեւոր է, որովհետեւ միգուցե մենք նպատակ ենք դնում այնպես տեղեկատվությունը փոխանցել COVID-19-ի պարագայում, որ որևէ մեկը չվարակվի եւ վիրուսակից չլինի։ Սա կարող է հանդիսանալ մեր նպատակը։ Սակայն մենք հասկանում ենք, որ այս նպատակը չափելի։ Մենք երբևէ միգուցե
հետագա կարողանանք հասնել դրան, բայց այս պարագայում երբ ամենից դեռ նոր է եւ հասարակությունը նույնիսկ չգիտի ինչ է նշանակում COVID-19-ը, օրինակ, այս պարագայում մեզ համար չափելի չի կարող հանդիսանալ այն նպատակը, որը մենք մեզ համար դրել ենք։ Կամ կարող է նպատակ հանդիսանալ այնպես իրականացնել հաղորդակցությունը, որ որևէ մայր իր զինվորին չզանգի, որը հեռախոս ընդհանրապես չվերցնի եւ չզանգի իր զինվորին իմանալու համար թնավորը եւ մարտական գործողությունները իրականացնի։ Եվ սա նույնպես չափելիության սահմանություն։ Բացի դա, ինչպես պետք է մենք չափենք։ Այսինքն, այնպես պետք է դրվի այդ չափելիությունը նպատակի, որպեսզի մենք հետագայում կարողանանք մեր նպատակին սահմանված նպատակին հասնելով ենթադրենք, որ այո, մենք արդեն հասել ենք այդ նպատակին։ Իսկ ստուգումը եւ այդ բարգակների հաստատումը կամ ներկումը արդյոք մենք հասել ենք, թե չենք հասել։ Իրական դա էլ պետք է նպատակը չափելի։ Ժամանակի սահմանափակում նպատակը չի կարող անվերջ գնալ, քանի որ ճգնաժամը ցանկացած պարագայում իրենց անդադար ռիսկեր է ենթադրում եւ ազգական հետևանքներ է ենթադրում իրենից, եւ նպատակը չպետք է լինի անսահման ժամանակով, այն պետք է լինի հստակ սահմանափակված ժամանակով։ Ներեցեք, այստեղ ոնց որ չաթում ինչ որ հա ողջույններին։ Նպատակը պետք է լինի հստակ ժամանակով սահմանափակված։ Մենք ունենում ենք ճգնաժամային հաղորդակցության ռազմավարության մեջ հստակ քայլեր, օրինակ դրանք կարող են լինել մեկ շաբաթ մենք ներկայացնում ենք, հատկացնում ենք տեղեկատվության բարձրացման, ինֆորմացիայի տեղեկացվածության բարձրացմանը, երկրորդ շաբաթը տեղեկացվածության բարձրացմանը հետևանքների մասին, երրորդ շաբաթը կանխարգելման մասին եւ այդպես շարունակ։ Մենք չենք կարող անվերջ պարզապես ասել, որ գոյություն ունի COVID-19-ը։ Գոյությունի COVID-19-ը եւ դուք վտանգի տակ եք։ Մենք պետք է հստակ տեղավորվենք այս ժամանակահատվածում, որը մեզ հնարավորություն չի ընձեռում անվերջ կատարել մեկ գործողություն, որը նույնիսկ կարող է չափելություն ունենալ։ Իրատեսականությունը արդեն եւս կապված է չափելիության հետ եւ համապատասխանեցի տվյալ գերատեսչությանը։ Ո՞վ է իրականացնելու այդ նպատակը։ Եթե առողջապահության համակարգին է վերաբերվում, միգուցե առողջապահության նախարարությունն է իրականացնելու։ Բայց միգուցե եթե դա տեղեկատվության բարձրացման է վերաբերվում, միգուցե դա կրթության նախարարությունն է իրականացնելու, այլ ոչ թե առողջապահության նախարարությունը։ Այն ամենայնիվ երկու դեպքում էլ մենք պետք է ունենանք այդ համագործակցությունների սուրճանակը, որը մեզ հնարավորություն է ընձեռելու իրականացնել մեր հաղորդակցական ռազմավարությունը։ Ճգնաժամային պարագայում չի լինում այդպիսի ճգնաժամ, հատկապես երբ COVID-19-ի եւ պատերազմին է վերաբերվում, որը մեկ գերատեսչության է վերաբերվում։ Միգուցե մի գերատեսչությունը, մի պետական ինստիտուտը շատ ավելի քիչ է գործունեություն ծավալում տվյալ խնդրի հետ, սակայն դա չի նշանակում, որ նա պարզապես ձեռք է մնալու տվյալ խնդրի։ Եվ այստեղ համագործակցությունների շրջանակը բավականին կարևոր է։ Համապատասխանություն սեփական հանգույցը։ Ինչպիսին է լինելու մեր հաղորդակցությունը։ Արդյոք մենք վերցնում ենք որոշակի միջազգային ստանդարտ, միջազգային փորձ հաղորդակցության և փորձում ենք դա տեղայնացնել, իսկ COVID-ի դեպքում դա այդքան էլ հավանական չէ, որովհետև ցանկացած հասարակություն, բոլոր հասարակություններում դա նոր է, և պարզապես վերցնել որևէ հաղորդակցություն և ենթադրել, որ դա արդյունավետ է տեղ ունեցել այն պարագայում, և երբ բավականին հազվադեպ էին երկրների ցանկը, որտեղ նվազ էին ինքան նվազ էր COVID-19 վարակակիցների քանակը, պարզապես հնարավոր չէ, և ինչպես նաև մեր երկրում դա բավականին իրատեսական չէր։ Ճարուների հստակեցում եւ վերլուծություն։ Տարբեր խմբերի, տարբեր խմբեր, տարբեր կերպ են ընկալում միևնույն հաղորդակցությունը։ Այս պարագայում մենք պետք է հաշվի առնենք, թե ովքեր են մեր շահառուները։ Միգուցե մեր շահառուները տարածվել են։ Միգուցե երիտասարդներն են եւ անմիջականորեն ուզում ենք, որ երիտասարդները արդեն տարածվեն։ Միգուցե մենք ունենում ենք միջին տարիքի անձինք եւ հիմնականում մեր շահառուներն են։ Եթե այդ օկնաժամային իրավիճակը վերաբերվում է ողջ հանրությանը, բնականաբար բոլորն են հավիտանում շահառուները։ Սակայն բոլոր շահառուներին մենք չենք տալիս նույն հաղորդակցությունը, որովհետեւ դա հավանական չէ։ Յուրաքանչյուր խումբ ստանում է այն ընկալում է տարբեր եւ հաղորդակցությունը։ Եվ մենք պետք է բնականաբար առանձնացնենք նրանց աշխարհագրական բնութագիրը, դեմոգրաֆիական բնութագիրը, վարքագծային եւ հոգեբանական բնութագիրը։ Այս դեպքում ես ուզում եմ մի օրինակ բերել, որը Ավստրիայից է։ Ավստրիայում կա բավականին փոքրիկ եզդիական համայնք, որտեղ COVID-19-ը բավականին լայն տարածում ստացավ եւ բուրըն արձագանքների արժանացավ այդ երևույթը։ Մեղադրեցին իշխանություններին, որ իրենք չեն հասկացել, չեն
հաշիվի առել, որ եզրական համայնք ունի որոշակի մշակութային առանձնահատկություններ, որոշակի լեզվային առանձնահատկություններ և ոչ պատշաճ ուշադրություն են դարձրել այդ համայնքին, ինչի հետևանքով էլ հենց տարածում է ստացել այդ համայնքում շատ ավելի, քան ոչ այդպիսի համայնքներում։ Եվ այդ պարագայում շատ կարևոր է, որ հասկանաս, թե ովքեր են քո թիրախտեսանը հանդիսանում, ինչպիսի դեմոկրատիական բնութագիր ունեն, ինչպիսի վարքագծային և մշակութային բնութագիր ունեն, որովհետև ցանկացած համայնքում դրանք տարբեր են։ Եվ այս պարագայում ևս մենք չենք կարող պարզապես վերցնել որևէ պլան և տեղայնացնել մեր հասարակության համար։ Մեր հասարակությունը ուղղակի տարբերվում է օրինակ Ֆրանսիայի հասարակությունից։ Հիազորությունների հստակեցում։ Երբ մենք ունենում ենք այն նախաճգնաժամային վիճակը, երբ հստակ վտանգ է սպանում ունենք, մեզ համար շատ ավելի հեշտ է լինում հիազորությունների հստակեցումը, թիմակազմավորումը, սահմանված դերեր և պարտականությունները սահմանելը։ Քանի որ մենք հստակ ունենում ենք որոշակի պաշտոնական, ոչ պաշտոնական պարտավորություններ և պատասխանատվությունների բաշխում, որոնք ունենում են իրենց հասկացելի։ Այստեղ պետք է առանձնացնենք տեսանելի և ոչ տեսանելի գործողանցին, որոնք կարող են օրինակ լինել տեղական ինքնակառավարման մարմինները։ Քանի որ եթե մենք ունենք պարետ, որը պետք է վերահսկի, պարետը բնականաբար 1% չի կարող վերահսկել ամբողջ գործընթացը, և պարետում պետք է ունենա իր ենթակայության տակ գտնվող նույնիսկ այն ամենափոքրիկ գյուղի, այն ամենափոքրիկ համայնքի համար նախատեսված պատասխանատու առ, որովհետև դրանք բավականին շատ են այն մարդիկ, ովքեր կարող են ստանձնել այդ դերերը, սկսած տեղական ինքնակառավարման մարմիններում առկա աշխատակիցներից, մինչև պարզապես այլ ինչ-որ պատասխանատու անձին, կարող են լինել սոցիալական աշխատողներ, կարող են լինել պարզապես համայնքային աշխատողներ, որոնք կարող են նույնիսկ չհանդիսանալ պետական ոլորտի աշխատակից, այլ կարող են հանդիսանալ օրինակ որոշակի հասարակական կազմակերպությունների աշխատակիցներ։ Ինքնաժամային իրավիճակում հաղորդակցության անմիջական փոխանցողի բնութագիր նույնպես, ով է լինելու են անմիջական հաղորդակցության փոխանցումը, ումից հանդիսան լայն շերտերը ստանալու են տեղակատվությունը։ Արդյոք դարիվելու է առողջապահության նախարարը, արդյոք լինելու է պաշտպանության նախարարը, կամ գուցե պաշտպանության նախարարության որևէ աշխատակից, կամ խոսնակ, ով է լինելու են անձը, որից մենք անմիջականորեն ստանալու ենք այն հիմնական տեղեկատվությունը։ Օրինակ, հեռուստացույցով հիմնականում COVID-19-ի դեպքում մենք հաճախ ենք տեսնում այդ անձին, առողջապահության նախարարին, խոսնակին, և հենց նրանցից ենք ստանում են տեղեկատվություն։ Եվ շատ կարևոր է ընտրել այդ անձին։ Միգուցե պետական ոլորտում չկան այն վստահելի մարդիկ, ովքեր կարող են ստանձնել այդ գործունեությունը։ Եվ միգուցե մենք պետք է որոշակի փորձագետներ գիտությունից որևէ գիտության համայնքի, գիտական համայնքի ներկայացուցիչներից որևէ մեկին բերենք, որովհետև միգուցե նա ավելի կոմպետենտ է այս ոլորտում։ Եվ շատ կարևոր է հասկանալ, արդյոք այն մարդը, ով փոխանցելու է այդ տեղեկատվությունը, վստահելի է, թե վստահելի չէ։ Թե մարդիկ լսելու են նրան և ասելու են, դե լավ, իրենից երբ ենք վստահելի տեղեկատվություն ստացել, որ հիմա էլ պետք է լսեն COVID-ը արդյոք կարևոր COVID-ը արդյոք վտանգավոր է, թե ոչ։ Շատում ինչ-որ, հա, իհարկե, կարող եք հարցեր տալ։ Ցանկացած պարագայում կարող եք ընդհատել և հարցեր տալ։ Ես ճիշտն ասած անձերի հետ կապված այսպիսի մի օրինակ եմ հիշում, երբ Արծրուն Հովանիսյանին պատերազմական օրերին վստահում էինք ու այսպես ասած բոլորը սպասում էին նրա պատասխանին կամ նրա խոսքին։ Արաքսիա ջան, ձեր միկրոֆոնը անջատվեց։ Հա, կներեք։ Բոլորը սպասում էին նրա խոսքին ու այնպես ստացվեց, որ հետո ամբողջ հասարակությունը ուղղվեց նրա դեմ բացական առումով։ Այստեղ ինչքանով էր կարևոր խոսնակի, միայն խոսնակին, այսպես ասած, առաջ տալը, կամ Արծրուն Հովանիսյանը խոսնակը չէր այդ ժամանակ կներեք, բայց մի անձի խոսնակը կարևորել ու ոչ թե կառույցի կողմից հայտարարություններ անել։ Մենք հետ Արծրուն Հովանիսյանի դեպքը քննարկելու ենք մի քանի սլայդ հետո, բայց այնուամենայնիվ ես հիմա նշեմ, որ ես չեմ կարող կանխատեսել, որևէ մեկը չի կարող կանխատեսել, թե ինչպիսի արձագանք ունենար Արծրուն Հովանիսյանի անձի մասին հասկանությունը, ինչպիսի արձագանք կտար, եթե պատերազմը չունենար այս ավա։ Այսինքն մենք այնուամենայնիվ նրան վստահում էինք, բայց հետո երբ պատերազմը ունեցավ նման ելք, բոլորը քննարկեցին և քննարկման առարկա դարձրեցին այն հանգամանքը, որ իրականում Արծրուն Հովանիսյանը չէր հանդիսանում որևէ պատասխանատու անձ, նա շատ կոպիտ ասաց, որևէ մեկ պատասխանատու չէր և ոչ մեկ էր։
պետական ինստիտուտների կողմից նշանակվելու համար։ Բայց քանի որ այդ պարագայն ինքը հանդիսանում էր վստահելի անդ, այդ դա է հիմնական պատճառը եղել, որ են ներգրավել։ Սակայն մենք հիմնականում եւ միակն էր նաումից մենք ստանում ենք այդ տեղեկատվությունը եւ բնականաբար տեղեկատվության հետքման դեպքում միակներ ունենք պետք է մեղադրի։ Սա նշանակում է, որ իսկ չէ մեկ անդիվերսներ եւ այդ մեկ ինստիտուտի կողմից ստանալ այդ հաղորդակցությունը, այլ պետք է մի քանի հոգու, որովհետեւ դրանք հավաքական կերպարտա կարող են լինել, մենք կարող ենք այսինքն պարտադիր չէ միայն Արտյոմ Հովանեսյանը մեզ տալ այդ ինֆորմացիան։ Մենք կարող ենք ստանալ դա օրինակ Շուշան Պետրոսյան, Շուշան Ստեփանյանի, Ստեփանյանի կողմից բավականին պասիվ էր գտնվում այդ ընթացքում, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ Արտյոմ Հովանեսյանի մասին քննարկումները այդքան բուռն են եղան, որովհետև պատերազմի ելքն է այդպես եղավ։ Ես պատասխանեցի ձեր հարցին առաջ։ Սպասում սլայդներին։ Հա, սլայդերը ավելի հետաքրքիր են, ու ես կտանեմ։ Հա, միջքան ժամային իրավիճակում հաղորդակցության անմիջական փոխանցողի բնութագիրն ու ընտրությունը։ Սա շատ խոցելի է, որովհետև չի կարող լինել մեկ անձ, ով ամբողջ հասարակության եւ ամբողջ հանդիսալսարանի կողմից կլինի ընդունելի։ Բայց պետք է գոնե առավելագույնը սդրել են անձի, ով վստահություն կներ։ Փոքրամասշտաբ ու կարճաժամկետ ծրագրերի ձևակերպում։ Եթե մենք ունենք հստակ պլան, մենք ունենք պլանի հետ կապված որոշակի մասշտաբային փոքր կարճաժամկետ ծրագրերի ձևակերպում, որոնք որոշակի յուրաքանչյուրն ունի իր նպատակը, յուրաքանչյուրն ունի գործողություններն ու քայլերը, եւ դրա ռազմավարական ծրագրերի արդյունավետ իրականացման գործընթացի մշակում է դրանք ներկայացրած ընթացում։ Խնդիրների ու սպասվող արդյունքների կանխատեսում։ Յուրաքանչյուր խնդիր մենք առաջացրելիս պետք է հասկանանք այդ խնդիրներին հասնելու համար ինչ քայլեր են մեզ անհրաժեշտ եւ արդյոք դրանք կանխատեսելի են, թե ոչ, դրանք չափերի են, դրանք ժամանակով սահմանափակվող են, թե ոչ։ Ինչպես նաեւ իրականացվող գործողություններ, ռեսուրսներ ու ժամանակացույց։ Նախորդ սլայդերում արդեն նշեցի, որ ժամանակացույցերը շատ կարեւոր են եւ դրանք երբեմն անտեսվում են կարծում եմ պետական ինստիտուտների կողմից, ու այս պարագայում էլ հենց ժամանակները հանդիսանում են ռեսուրսը, որը պետք է պարզապես աննպատակ մսխի։ Եվ մշտական վերանայում, վերագնահատում, վերահսկողություն եւ միջակայքյալ շտկումներ։ Հատկապես ոչ կանխատեսելի եւ բազմաթիվ տարբեր սցենարներով կանխատեսվող ինքնազամերի դեպքում մենք մշտապես պետք է նկատի ունենանք, որ անհրաժեշտությունը լինում վերանայելու, վերագնահատելու եւ վերահսկողություն իրականացնելու, որովհետեւ ցանկացած հաղորդակցություն, հաղորդակցության պլան չի կարող չունենալ միջակայքյալ շտկումներ։ Ճգնաժամային հաղորդակցության դեպքում մենք կարող ենք կատարել հաղորդակցությունը մի քանի եղանակներով, դրանք կարող են լինել վիզուալ եւ վերբալ։ Վերբալի դեպքում գրավոր եւ բանավոր կարող են ջանք տեղի ունենալ, իսկ վիզուալը այս մեր վերջին տարիները ընդհանրում են վիզուալ հեղաշրջում։ Մենք շատ ավելի ուզում ենք ստանալ վիզուալը, քան վերբալը։ Մենք երբեմն պարզապես չենք ուզում երկար կարդալ, չենք ուզում ժամանակ կորցնել, այլ ուզում ենք պարզապես վիզուալն նայել եւ ինչ-որ մի բան ստանալ։ Քանի որ այն կրճատում է տեքստային հաղորդակցության ծավալը, երկարաժամկետ տպավորություն է գործում անձի հիշողության մեջ, կարճաժամկետ հիշողությունը մեկ անգամյան ծրցման պահպանում է տեքստի 7%-ը, իսկ ընթերցում, եթե չի դե վիզուալ լինում, շատ ավելի 90%-ը տեսողական է, քանի որ մեր ուղեղի փոխանցող ամբողջ տեղեկատվությունը։ Պատկերները մշակվում են հազարավոր անգամ ավելի, իսկ 10,000 անգամ ավելի արագ, քան վերբալ կարդացող տեքստը։ Ինչպես նաև վերջին կետը, որը շատ ավելի կարևոր է թե ռազմական ճգնաժամի դեպքում մեր ունեցած, թե առողջապահական ճգնաժամի դեպքում, արդյունացնում է հուզական արտադրանք շատ ավելի արագ։ Շատ ավելի հավանական է, որ մենք կտեսնենք որևէ ահասարսուր վիզուալ նկար, վիզուալ ինչ-որ տեսանյութ, եւ մենք կազմենք դրանից եւ հուզական արձագանքը մեր կարծինանա, քան վերբալի դեպքում, որովհետեւ վերբալի դեպքում հնարավոր է մենք այդքան չկարդանքնանք, չտեսնենք այդ զգացմունքները, որ ունենում է COVID-19-ով պայմանավորված COVID-19-ով վարակակիրը, որը պատմում է իր տանջանքները։ Գրավոր դա մեզ համար շատ ավելի բարդ է եւ շատ ավելի թույլ է արտնացում այդ հուզական արձագանքը, քան վերբալի դեպքում։ Սա երկու տարբեր տեղեկատվություն փոխանցող թերթիկներն են, որոնք որ տարբեր առողջապահական հաստատություններում եւ քաղաքական հաստատություններում նաեւ տեղ են գտել։
ուստվում է պարզ է, որ ամեն դեպքում աջ կողմի փոքրիկ տեսքով անիմացիաներով նկարը շատ ավելի հասկանալի է մեզ համար և շատ ավելի ընդունելի է, և դա կարևոր չի տարիքից չի ենթադրում, ցանկացած տարիքում մենք տեսնում ենք սա գունավոր, ինչպես մեզ համար շատ ավելի հասկանալի է, պահպանեք սոցիալական հարաբերություն, կանխեք COVID-19-ը, մենք տեսնում ենք մարդիկ, ովքեր արդեն դիմակ են կրում, քան կկարդանք այստեղ օգտվեք, քան կկարդանք այստեղ փակեք բերանը, քիթը, կրեք դիմակներ և այլն, շատ ավելի հավանական է, որ մենք սա ավելի արագ կընկալենք, և իհարկե մարդիկ կան, ովքեր նախընտրում են մինչ այս պահը տեքստ, մենակ դիզայներներ, ովքեր են, որ նախընտրում են այն ամենի տեքստը կարդալ, քան վիզուալ ինչ-որ մի բան նայել։ Ունե՞ք պատասխաններ։ Ես որոշ իրավիճակներ նախընտրում եմ տեքստը։ Օրինակ ինչ իրավիճակ։ Օրինակ այս իրավիճակում որը ձեզ համար ավելի ուշադրություն գրավիրել, և որը ձեզ համար ավելի գրավիչ կլինի։ Կոնկրետ այս իրավիճակում նկարը շատ ավելի լավ է, բայց հենց խորացված ինչ-որ մի բան է պետք լինում, տեքստը ավելի լավ է փոխանցում ինֆորմացիա։ Բայց հա, իհարկե, բնականաբար որոշ իրավիճակներում տեքստը շատ ավելի լավ է փոխանցում, ինչպես նշեցիք Տևոր ջան, բայց եթե դու անցնում ես ինչ-որ մի տեղով և նայում ես այս երկուսին, միանգամից տպավորվում է երկրորդ նկարը, չէ՞ ամեն դեպքում։ Այո։ Ինչպես արդեն նշեցի, մեր դարաշրջանը նաև ընդհանրում է որպես վիզուալ հեղաշրջման դարաշրջան, բնորոշվում է որպես վիզուալ հաղորդակցության լայն ամասնակ իրարում ու աճման միտումներ։ Այս երկու նկարը պատերազմական մարտական գործողությունների ընթացքում մեծ տեղեկատվություն փոխանցող էին Հայաստանում, ձախի կողմից այն կորուստներն էր ադրբեջանական կողմի, որոնց մենք անցկացնում էինք, և չէինք էլ կարծում ես ԱԹՍ-ը ուղացած զրահատեխնիկայի քնաթիր ավտոտրանսպորտ, մենք ուղղակի նայում էինք, թվերն էինք նայում, որոնք մեզ մոտ բավականին լավ են տպավորվում, սակ տեսնում էինք, սա ուղացիր է, սա ինքնաթիր է, սա ԱԹՍ-ը, և մենք բավարարվածություն էինք ստանում այդ թվերը ավելանալուց իհարկե։ Ինչ վերաբերում է երկրորդին, կարծում եմ, որ մեզ մոտ պատերազմական գործողությունների, եթե չեմ սխալվում, 10-րդ օրվանից է քարտեզ, եթե ոչ ավելի ուշ, քարտեզները առաջ եկան, բայց դրանք մեզ համար ինքից ուշացած էին։ Մեզ համար պետական ինստիտուտները կարծում հասկացան, որ դրանք բավականին ուշ մեզ մոտ եղան, որովհետև արդեն մի պահ մենք չունենք այդ ինֆորմացիան, ինֆորմացիայի ստով էր մեզ մոտ, և մենք անցած ուզում էինք որոշակի ինֆորմացիա ստանալ, թե ինչ է կատարվում պատերազմական իրադարձություններում, մարտական գործողությունների շրջանում ինչ է կատարվում, և ինչ իրավիճակ ունենք այս պահին։ Քանի որ երբ դու չես ունենում ինֆորմացիա, շատ ավելի հավանական է, որ դու դավադրությունների տեսություններին կտրվես և կմտածես, որ ուրեմն ինչ-որ մի բան այն չէ, ուրեմն պետք է սկսել մեղադրել, կամ եթե դու ինֆորմացիա չես տալիս որպես պետական ինստիտուտ, ուրեմն ինչ-որ բանում մեղավոր է, այսպիսի զգացողություններ են պլատֆորմայում։ Արդարության համար պետք է նշեմ, որ օրինակ սիրական պատերազմի դեպքում հենց առաջին ու երկրորդ օրվանից քարտեզները կան, և քարտեզները մեզ համար շատ ավելի հստակ ցույց են տալիս, ունակ գունային երանգով մենք տեսնում ենք, թե քարտեզի որ մասն է գտնվում հակառակորդի տիրապետության տակ, որ մասն է վերածվում մեր կողմից, և բավական հստակ այս ամենը շատ ավելի տեսանելի ու լավ է, քան թե մենք տեսնենք, որ գրված է քառակուսի մեջ, այսքան քառակուսի կիլոմետր, այսքան քառակուսի մետր, և այլն, գտնվում է այս շրջանը, մեզ համար շատ ավելի բարդ է ամեն ինչ ընկալելը։ Ճգնաժամային հաղորդակցության սկզբունքներին եմ ուզում անդրադառնալ, սեփական հասարակայնության բոլոր սերտերի դիպաբան։ Պետք է իմանալ, թե զինվորի մայրը, զինվորի ընտանիքը, կամ COVID-19-ով վարակակի ընտանիքը, այն տարեց մարդը, ով ռիսկի տակ է գտնվում, ինչպիսի բնութագիր ունի, ինչպես մենք կարող ենք ազդել նրա վրա։ Չէ՞ որ մենք չենք կարող նույն տարեցին կամ միջին տարեցի անձանց վրա ամբողջությամբ նույն կերպ ազդեցություն գործել։ Համագործակցություն գիտական հանույթի հետ արժեքավոր դատողությունների դուրս բերման նպատակով։ Սա նաև ինձ համար ցավալի դրույթն է, որ մենք բավականին թույլ ենք գիտական հանույթի հետ համագործակցում։ Երբ որ ես գտնվում էի արտերկրում, գիտական հանույթի ներկայացուցիչներից մեկն ասաց, ինչպես է համագործակցությունը իրականացվում գիտության, ձեր երկրում գիտության և պետական ինստիտուտների միջև,
ես էլ ասեցի դերքան էլ լավ իրականացում, նույնիսկ մենք կարելի ասել անկախ է որպես գիտություն, մենք ուղղակի զարգանում ենք, ես պետությունը այդքան էլ չի քաղում են օգուտները, որոնք մենք տալիս ենք, չնայած որ ինչ-որ չափով բնականաբար հովանավորում է, ինքն էլ հարցրեց, բա դեք ինչի՞ է, ինչի՞ համար է գիտություն, ինչի՞ համար է գիտությունը, եթե պետական ինստիտուտները չեն օգտվում դրան։ Եվ այս պարագայում, եթե դու նկատում ես, որ քննաժամային հաղորդակցությունը այնպես է զարգանում, որ ունես այն ռեսուրսները եւ մասնագիտական եւ փորձագիտական այն ռեսուրսները, որոնցով դու կարող ես առաջ տանել քո հաղորդակցությունը, շատ կարեւոր է համագործակցել գիտական հանրույթի հետ, որովհետեւ եթե նա գիտական հանրույթը ուստացամ, ես չեմ առանձնացնում վերջին 3 տարվա մեջ եւ 30 տարվա մեջ, մեր երկու մահասարակ վերջին 30 տարվա մեջ գիտական հանրույթի ու պետական ինստիտուտների համագործակցությունը շատ թույլ է։ Եվ շատ կարևոր է, որ հենց այդ հաղորդակցության ռազմավարության մեջ դու հասկանաս, արդյոք գիտական հանրույթում կան այն կոմպետենտ մարդիկ, ովքեր կարող են այս բանին օգնություն հանդիսանալ մեզ համար։ Միգուցե հայ չեն, միգուցե Հայաստանի գիտական հանրույթը չի, միգուցե Արտասահմանյան արտերկրում ինչ-որ մասնագետներ են պետք բերել և նրանց օգնություն ստանալ, բնականաբար ֆինանսական ռեսուրսներ ծանոթելով դրա։ Ստեղծեք ու ինքներդ հանդիսացեք հավասար տեղեկատվության աղբյուր։ Երբ դու ինքդ չես հանդիսանում հավասար տեղեկատվության աղբյուր և հասարակությունը քեզ մեծ մասամբ չի վստահում, շատ ավելի հավանական է, որ կեղծ լուրերի առիթ դա կհանդիսանա, և դու չես հանդիսանա այն վստահելի աղբյուրը, ու քեզ դու չես հանդիսանա այն առաջնային կետը, ումից կստանան հաղորդակցություն։ Եվ շատ կարևոր է ստեղծել ունենաս քո ցանց, ունենաս քո լրագրողները, բոլոր լրագրողների նկատմամբ ունես հավասար ոչ քրական վերաբերմունք ցուցաբերես, և ունենաս այն ռեսուրսը, որով դու կարողանաս հասարակության լայն շերտերին փոխանցել այդ հաղորդակցությունը, փոխանցել այդ ինֆորմացիան։ Դեստեղ նաև կարևոր է, որ բավականին հարգալից պետք լինել և հանրության, և այն լրագրողների նկատմամբ, որոնք ովքեր նույնիսկ ընդդիմադիր են։ Չպետք է դու առանձնացնես, բայց դու իշխանամետ ես, նույնիսկ ընդդիմադիր ես, և ես քեզ չեմ տալիս հարցազրույց կամ ինչ-որ խտրական վերաբերում չպետք է լինի լրագրողների նկատմամբ, և մաքսիմալ պետք է փորձել հարգալից նրանց նկատմամբ։ Ներգրավել հասարակությանը հաղորդակցության գործընթացում որպես գործընկեր։ Կարծում եմ, որ սա մեզ մոտ COVID-19-ի դեպքում բավականին ակնհայտ եղավ, երբ բանյարներ կային, ովքեր ասում էին կոտրի շղթան, վարակի շղթան և կրի զմակ, կամ տեղեկացրու քո տարեկանին, տարեց անդամների ընտանիքի, որպեսզի նրանք էլ գրեն զմակ, և դու դարձում ես հանրությանը այն անդամներին գործընկեր, որ դու էլ ես հանդիսանում ես համար գործընկեր, և դու ես կարող ես հանդիսանալ անխող գործոնը, բարակի տարածումը կանխող անդամ։ Մշտապես վերահսկել պատկանելության սոցիալական համերաշխության աստիճան։ Սոցիալական համերաշխությունը այս վայրության վել մեր երկրականի բաց թար դիրքեր է զբաղեցնում, և այդ ատելության քարոզը կարծես գլուխ է բարձրացրել, օրինակ մենք չպետք է այնպես լինի, որ դու ասես, հա, դիմակ ես գրում, շատ լավ է, բայց չպետք է ատելություն սերմանես, օրինակ դիմակ չգրողի նկատմամբ, կամ ատելություն սերմանես զինվորի նկարը տարածողի նկատմամբ, որովհետև միգուցե նա այդ միտումներով չի տարածել, որով դու պատկերացնում ես, կամ միգուցե նա ուղղակի չգիտի էլ ինչ պետք է տարածի, ոչ թե ինչ-որ նկատումներ է ունեցել դրա հետ կապված։ Եվ շատ կարևոր է, որ այստեղ սոցիալական համերաշխությունը պահպանվի։ Շահագրգիռ կողմերի հետ մշտական հարաբերությունների պահպանում։ Շահագրգիռ կողմերը տեխնազամային իրավիճակներում բոլոր պետական ինստիտուտներն են, եթե դու պետական ինստիտուտ ես և իրականացնում ես տեխնազամային հաղորդակցություն, և ոչ միայն պետական ինստիտուտները, դրանք կարող են լինել ոչ-ակի հասարակական կազմակերպություններ, ոչ-ակի այլ բարեգործական կազմակերպություններ, որոնց հետ մշտապես պետք է համագործակցություն իրականացվի։ Մեր երկրում սա նախպետական ինստիտուտները, ես ասեմ, որ World Vision Հայաստանի հետ էին COVID-19-ի պայմաններում օգնություն ցուցաբերելիս համագործակցություններ փորձում էին իրականացնել։ Անորոշության ու տեղեկատվության սրությունը լավագույն առիթ են կեղծ լուրերի տարածման համար։ Սա արդեն ասեցի, որ տեղեկատվության սրությունը լավագույն առիթն է, որ դու փորձես այդտեղ ընդգրել ինֆորմացիա։ Դու ճունես ինֆորմացիա, դու ուզում ես ինչ-որ մի ինֆորմացիա փոխել, որպեսզի համոզվես քո նախապատվությունը։ Թույլ տուր հասարակությունը հնարավորություն ունենա երևակայելու ճգնաժամի հետագա զարգացումը։ Ընդքեզ պատերազմի դեպքում, օրինակ, մենք արդեն երևակայում էինք, որ իրականում մենք
գտնում ենք շատ ավելի լավ դիրքերով, այսինքն մենք ինչ որ չափով մեզ համոզում էինք, որ մենք շատ ավելի լավ դիրքերում ենք գտնվում, իսկ այդ քարտեզները դրանք քեցողականորեն պարտապես դուցած է շանուն են ինչ որ մանկից տարի եւ հակառակ, մենք շատ ավելի վատ երևակայինք, որ շատ ավելի վատ դիրքերում ենք գտնվում, քան մեզ ցիկենտալ։ Ինչ պետք է այնուամենայնիվ երկու պարագայում էլ չպետք է դու թույլ տաս այդ երևակայությունը հասարակության երևակայությունը զարգանա եւ փոքր իրավարությունների տեսությունների առաջ բերել։ Կեղծ լուրերը հաղորդակցություններով։ Կեղծ լուրեր կարող են լինել ոչ միայն լուրերը, որոնք ամբողջությամբ չեն համապատասխանում իրավությանը, այլ նաև այն լուրերը, որոնք մասնակիորեն չեն համապատասխանում իրականությանը։ Դրանք որոշակի ցանկալի դիսկուրսում են արտահայտում կամ ապակողմնորոշող են ոչ մի արժեք ներկայացված եւ կարող են նույնիսկ թվացալ աննախադեպ։ Դա նշան, որ մարդկանց 97%-ը վստահ է, որ նրանք կարողանում են տարբերակել սոցիալական ցանցերում կեղծ լուրերը։ Ես այդքան վստահ չեմ 97%-ի մեջ, բայց սա միջազգային եւ մի տարի առաջ պետք է ծածկվում հետաձգումը իրականացրել։ Իսկ երբ դուք նկատում եք կեղծ լուրերը, վստահ եք, որ դա կեղծ է։ Ինչ որ գործողություն կա, որ դուք անիք դրա։ Ուզում եմ հասկանալ։ Սոցիալական ցանցերում հաճախ ենք մենք տեսնում կեղծ լուրեր, տեսնում ենք ու անցնում ենք, թե դուք որևէ քայլի դիմում եք ամեն դեպքում այդ կեղծ լուրին որևէ ձևով արձագանք տալու։ Խնդրեմ պատասխանեք եթե։ Ես պատասխանեմ։ Ես երբ որ կեղծ լուր եմ տեսնում, իրականում փորձում եմ հասկանալ ինչի վրա է հիմնված այս կեղծարարությունը, այսինքն իմաստը որն է նախ եւ առաջ, ու հետո ուշադրություն եմ դարձնում թե որ կայքերով է տարածվել, որովհետեւ եթե սովորական Facebook-յան օգտատեր է տարածել, ով չունի լսարան կամ անհայտ ծագման ինչ որ կայք, կարծում եմ անիմաստ է։ Իմ պարագայում ես ինքը ժամանակ չեմ ծախսում ու դրա վրա, այսպես ասած, ոչ մի ազդեցություն չեմ փորձում անգամ կիրառել։ Իսկ եթե տեսնում եմ այնպիսի կայքում, որը որ վստահելի է եղել նախկինում, արդեն այս դեպքում փորձում եմ ծանոթների օգնությամբ, քանի որ ես ինքս էլ մասնագիտությամբ լրագրող եմ, փորձում եմ հասկանալ նյութի իմաստը որն է եղել, կներեք, լրագրողի, այսպես ասած, նպատակը որն է եղել, հենց պարզելով լրագրողից։ Իսկ եթե ինչ որ անիմաստ կայքում է դրված, այս դեպքում անիմաստ է, որտեղ նույնիսկ կարող է չգտնես, թե ով է կայքում աշխատող լրագրողը կամ արդյոք կա լրագրող, թե չէ այնտեղ։ Երբևէ դուք կեղծ լուրի ականատես ունեցել, երբ դուք վստահ եք, որ դա կեղծ է, ինչ որ review թողել եք կամ ինչ որ report արել եք։ Փորձել եմ դեպք եղել է, երբ որ փորձել եմ հավաքել հակափաստարկներ եւ ըստ այդմ թե սովորական ստատուսի տեսքով գրել, որ նման ինֆորմացիա է տարածվում, որի հետքերով գնալուց հասկանում ես, որ ուղակի կեղծ ինֆորմացիա է, որի նպատակը ինչ որ այլ բան է։ Դա ձեր մասնագիտական առանձնատկությունից էլ է, չէ՞, ամեն դեպքում։ Ահա, իհարկե, դրա աղբյուրը գտնել։ Իսկ մյուսների դեպքում, ովքեր լրագրող չեն, հազվադեպ կլինի, որ իրենք կխորանան, կտեսնեն, թե արդյոք ինչ ա ներկայացնում են լուրը, լրագրողը ինչ ա փորձել ասի դրանով, կամ արդյոք անհրաժեշտ է report անել, ինչ որ review թողել, որ օրինակ Facebook-ն իմանա, որ դա կեղծ է, որովհետև իրական սոցիալական ցանցերում իհարկե շատ բարդ է կեղծ լուրերը տարբերակելը կամ վերահսկելը։ Դրանք կարող են իրենցից ներկայացնել պարզապես կոմերցիա կամ քարոշցություն եւ այստեղ ուզում եմ առանձնացնել նոր օրակարգի առաջ քաշում։ Պարտադիր չէ, որ կեղծ լուրը լինի ընդդիմադիր կողմից կամ կեղծ լուրը լինի ինչ-որ շահերի բախման տեսանկյունից, այլ կեղծ լուրը կարող է օրինակ իշխանամետ որևէ լրագրող առաջ քաշել, որովհետև անհրաժեշտ է օրակարգի առաջ քաշում։ Պարտադիր նոր օրակարգ։ Օրինակ մենք ուզում ենք գազի ցանկացնել, բայց մենք վստահ չենք արդյոք հասարակությունը ինչպես կարձականի դրան, մենք փորձում ենք կեղծ լուրերով այդ դա օրակարգ ունենալ եւ հասկանալ արդեն ինչ արձագանք է տալիս հասարակությանը այս երևույթին։ Միգուցե նորմալ է, միգուցե նորմալ չէ եւ ուզում ենք հասկանալ արձագանքը սոցիալական ցանցերի մասին հոսքը եւ փորձում ենք բարձրապես այդ օրակարգը ունենալով ունենալ այն հետազոտական ուղղությունը, ոչ հավաստի հետազոտություն ցակերնի, մտեն հետազոտական տվյալները, թե արդեն ինչ արձագանք է ակնկալվում հասարակության կողմից։ Հնի արդիականացումը դա վերջերս ես հանդիպել եմ TikTok-ում էլ կար, հենց Facebook-յան ցանցերում էլ կար,
վարչապետը ներկայ վարչապետը հրաժարական է ներկայացրել սա վարչապետը հրաժարական է ներկայացրել 2 տարի առաջ երբ պետք է նոր կառավարություն ձևավորվեր բայց որոշակի լրատվամիջոցներ սա փորձում են արդիականացնել եւ ստանալ դրանով ինքը կոմերցիոն նպատակներին հետապնդումից ոչ գուցե պարզապես ինչ-որ իրավիճակ հասկանալ եւ այդ առումով բնականաբար սա կեղծ է հանդիսանում որովհետեւ որևէ մեկին հետաքրքրի չէ բոլորս գիտեք որ 2 տարի առաջ վարչապետը հրաժարական է ցել եւ մեզ համար սա փաստացի կեղծ է կեղծ ու այս շարքին կարող է դասվել trolling the bullshit-ը աղրնում այն աղը միջոցներում գեոստեղծած առանձնահատուկ կարևորություն թե ինչ ազդեցություն է թողնում կեղծ ուղերը հաղորդակցության վրա կեղծ ուղերը հաջող լինելով սենսացիոն սահմանում են նորությունների օրակարգ եւ լայնորեն տարածվում ինչտեղ ավելի քիչ հավանական է որ հերքող նորությունները ունենան տարածման նույն ծավալը եւ կձևավորեն օրակարգ կեղծ ուղերը ինքնին ներկայացնում է սենսացիա դու շատ ավելի հակված ես դրան հավատալ շատ ավելի հակված ես դա ընկալել, որովհետև քեզ համար ինչ-որ հետաքրքրություն է ներկայացնում, ինչ-որ սենսացիա է ներկայացնում, իսկ այն ինչ-որ գալիս է հետքելու, միգուցե դու նրան նույնիսկ շատ դժվար։ Գնա այնքան ուզգին չի տպավորվելու հասարակության լայն շերտերում, քան հենց այն սենսացիոն կեղծը, որը որ կա։ Ու երբ նույն հասարակության մեջ կեղծը այնքան ուզգին է լինում, որ երբ գալիս է հերքումը, հերքման նույնիսկ ուշադրություն չի դարձնում։ հետ հերքումը նույնիսկ եթե քիչ է պատահում, բայց ինչպես հենց այն ինչ որ ի սկզբանե է եղել այդ դուրը։ Նույնիսկ մենք հետո սկսում ենք հասկանալ, արդյոք նայել եք թե հերքեցին դա։ Այս առումով շատ պետք է զգուշ լինել ու եթե նույնիսկ որովհետեւ մտակ նպատակներով է այդ կերպը տարածում, պետք է հասկանալ, որ այդ կերպը կարող է իր հետ բավական բացասական հետևանքներ բերել եւ համբավի եւ վստահության առումով, քան ուղղակի դուր փոցեի դա հետ։ Կերտուների անցալումն ու տարածումը պայմանավորող առանցքային գործոններ։ Առաջին հերթին մարդիկ, ինչպես ասում եմ, ցեցի հակված չեն քննադատաբար մոտենալու այն տեղեկատվությունը, որը ներկայացնում է իրենց համար վստահելի ակտիվ։ Արաքսյան իր մասնագիտության շրջանակներում փորձեց մեկնաբանել, որովհետև եթե նա ներագրող է, նա բնականաբար փորձում է յուրաքանչյուր լուրի քննադատաբար մոտենալ ու հասկանալ, թե ինչ միտում է հետապնդել ներագրողը տվյալ նյութը տեղադրելիս։ Բայց մարդկանց մեծամասնությունը քննադատաբար դրան չի մոտենում ու պարզապես ներկայացնում է իր համար որպես վստահելի ակտիվ։ Մարդիկ քննելու ու այնպիսի դերակատություն, որը հաստատում է սեփական նախապատվություն, նախապատվությունները, եթե մենք հատկապես կարծում ենք, որ այդ երկու ինչ-որ հավաստի ինչ-որ մի բան է իրանք ենթադրում, դուք շատ ավելի մեծ նախապատվությունները հավաստի դարձնելու համար համոզելու մեծ համար շատ ավելի հավանական է որ մենք կընդունենք եթե կերպը որպես վստահելի։ Մենք հազվադեպ ենք հակադրվում այդ տեղեկատվությանը, հազվադեպ ենք մերձվում, մերձում ինչպես նաև համարում ենք սեփական նախապատվությունը հաստատող ավելի համոզիչ, ինչպես արդեն ասացի, քան հերքողը, քան իր խորոշմանը նախորդող ազդեցությունն է սա, որ նախորդը մեզ համար շատ ավելի ուզգին ազդեցություն է ունենում, քան թե եկող հաջորդ հերքողը։ Ես չեմ շատ մանդամասնել, բայց ես գուտագիրը հստակ ցույց է տալիս, ինչպես է վստահությունը համբավը ուժում կերպերի։ Եթե դու մի պետական ինստիտուտ ես, որը սովորաբար ներկայացնում է հավաստի ինֆորմացիա եւ մի կերպն է նույնիսկ կարող է հստակ համբավի առիթ հանդիսանալ եւ համբավը բացասական ներկայացնել քո համբավի վրա ազդել եւ պարզապես մարդիկ չի վստահել։ Մարդիկ քննեն այլ տեղեր բացի քեզանից։ Եթե դու Վարչապետ, եթե դու նախարար ես, եթե դու որևէ կերպ ինֆորմացիա կամ նույնիսկ ստեղնից կամ կերպը դրեցի, հետո մի անգամ զարակ հետքեցի, մեկ այդ ազդեցությունը թողնում է եւ հասարակությունը փորձում է արդեն այլ տեղեր քննել նախապատվությունները հավաստող ինֆորմացիա։ Սա այն bullshit-ի ու trolling-ի ավելի շատ օրինակներից մեկն է, եթե գիտեք, ազնվի օրինակն է պատերազմի ընթացքում, պատերազմական գործողությունների ընթացքում, երբ մենք բարձ քոնի մաստով ծաղրի ենթարկեցինք, հնարավորինս ինչ ասես ասեցինք այս տեսանյութի մասին, եւ հետո իմացանք, որ շատ մի քանի ամիս ունի, հետո իմացանք, որ իրականում ազնիվը հենց եղել է հայերի, այլ բացական ազդեցություն փոխած իրականաբար ոչ միայն տվյալ անձի տվյալ կնոջ վրա, այլ նաև մեզ համար որպես պետություն, թե մենք ինչպես ենք վերաբերվում մեր գերուն, թե մենք ինչ այնքան
գտնվում ենք ոչ adekvat վիճակում, որ նույնիսկ չմտածեցինք, որ միգուցե իր օգնակերի։ Մենք փորձեցինք համոզել, փորձեցինք խաստեր բերել, որ չէ, իրականում նա ադրբեջանցի է, ոնց է խոսում, ինձ հայ նման չի խոսում։ Փորձեցինք այս երկու անձանց նմանեցնել, որոնք նույն անձը չէին դեպքում պարտվել։ Փորձեցինք մենք համոզել անունային։ Եվ այստեղ իհարկե նույնպես պետք է ականատես եղանք այն ամեն ինչին, որ երբ մենք իմացանք, որ ազնիվ իրականում հայկին էր եւ իրականում գերի էր, ինձ մարդիկ չիմացան, մեծամասնությունը մարդիկ չիմացավ, մեկ երկու լուր, այն ինչ որ կար է սենսացիոն, այս հետաքրքիր եւ ծաղելի լուրը շատ ավելի արագ, շատ ավելի շատ շրջան արվեց մեր մեդիայում, քան այն լուրը, որը օրինակ հայտվեց։ Կա ինչ-որ մեկը, որ տեղյակ չէր, որ իրականում նա եղել է գերի։ Շատ լավ։ Ամեն դեպքում, այսինքն այն անդամները, որոնք այստեղ կան, ամեն դեպքում ինչ-որ ճափով տեղյակ են եղել, որ իրականում նա գերի է եղել։ Իրական եւ կեղծ կայքեր իհարկե հայտնվեցին սոցիալական դերակատարության մի էսպիսի բացեցին հարցերի։ Ազնիվ կերպարի հետ կապված, ճիշտ ինչքան էլ փորձեցին մանիպուլացնել, բայց ինձ մի բան հետաքրքրեց, հատկապես մեր կողմի լսարանից Ադրբեջանը այս տեսանյութը հրապարակեց, բայց մեր կողմից ես հիշում եմ, որ նկարներ գտան Ազնիվի էջում, որ ինքը ինչ-որ կոնֆերանսի էր մասնակցել, որտեղ անգամ շիշ ադրբեջանական էր եւ այն, այսինքն իրան ներկացրին այստեղից, ոչ թե այնտեղից, այլ այստեղից ներկացրին, որ ինքը ադրբեջանցի դեր բաղացվածի համագործակցի։ Այսինքն հենց այստեղ հողը պատրաստվեց, որ ազնիվին հասարակություն, այսինքն մենք էինք համոզել։ Ինչպես? Մենք էինք ավելի հակված մեզ համոզել, որ դա իրականությանը չի համապատասխանում իրականը։ Հա, չէ, բացի դա էլ այն էր ինձ համար օրինակ, որ ինչի ենք մենք, այսինքն փոխանակ հասկանանք ազնիվը իսկապես ինչ իրավիճակով այդ պայմանում հայտնվել, մենք փորձում ենք արդեն մեր վրայից գցել այդ պատասխանատվությունը ու անգամ իր վրա ինչ որ կեղտել մանկալ, որ всё ինքա վաղոցվածի ադրբեջանցի կարիք չկա իր մասին անհանգստանալու։ Ինձ էլ շատ զարմացրեց։ Հա, իրականում հենց դա մի քանի, այսինքն մի քանի անձինք եւ մի քանի մեդիա տիրույթներ փորձեցին դա ներկայացնել որպես հերքող ինչ որ բան, այսինքն իրականում նա գերի չէր, իրականում նա միշտ ա եղել ադրբեջանական կողմի հետ, եւ մենք հակված, քանի որ մենք էլ հակված էինք դրան, մենք քննադատաբար չմոտեցանք դրան, քանի որ մենք հակված էինք դրան հավատալ, որովհետեւ մենք ուզում էինք դրան հավատալ եւ չմտածել, որ ոնց կարող է քինը գերի ընկել։ Եվ դրա համար մենք նաև հավատացինք այն նկարներին այդ կոնֆերանսի, որոնք իրականում կային, եւ հավաստիությունը դրա քննարկման ուղի դրեցին, ու սա առաջին դեպքն էր, մի քանի դեպք էր, որոնք իրականում եղել են ինձ ծառայողների մասնակցությամբ, նշվեցին, որ դրանք բավականին երկար տարիներ առաջվա որ տեսանկեր են, բայց իրականում դրանք հենց վերջին դեպքերի գործողությունների ժամանակ էին, եւ կարծում եմ դա ամեն դեպքում հստակ նպատակներ ուներ մեդիա դիտի հետ կապված։ Այնպես չի, որ բոլորս մենք ես կնայեի կամ դու կնայեիք եւ առաջին հերթին դա կանցեր մեզ։ Ոբ կարծում դա այն ամենի ուղղորդման տարերն էր կարողանալու մեջ։ Կեղծ լուրերի օրինակներ կար, ինչպես որ Արծուն, օրինակ Արցախի պաշտպանության բանակի ժամանակային անունով կեղծ հաշիվ բացեցին Twitter-ում, Սուսան Ստեփանյանի անունով Twitter-ում, TikTok-ում, Instagram-ում, TikTok-ում ինքը չկար, գործում էին մի քանի կեղծ հաշիվներ։ Արծուն Հովանեսյանի անունով մի քանի կեղծ հաշիվ Instagram-ում, պատերազմի օրին սոցցանցերում ակտիվանում են պաշտոնյաների եւ լրատվամիջոցների բազմաթիվ կեղծ հաշիվներ, Instagram-ում հայտնվում է հրապարակ քերտի կեղծերին, արդեն ակնհայտ որ լուրերի կեղծերն են կար։ Facebook-ում հանրային հեռուստատեսության նույնիսկ համացանցում հայերի եւ ադրբեջանցիներին կոչ արվում գումար փոխանցել նույն հաշվի համարին, սա հենց համահայկական հիմնադրամի հաշվի համարն էր, որի միջով փոխանցումներ փաստորեն եղել են։ Եվ ես նաեւ ուզում եմ անդրադառնալ, թե ինչու ենք մենք ստանում այն լուրերը, որոնք իրականում ստանում։ Սրա հետ կապված շատ չեմ խորանա, բայց ամեն դեպքում կնշեմ երկու ուտեսություն, որոնք հստակ թե ընդարձ եմ ինչու ենք ստանում այն լուրերը, որոնք իրականում ստանում ենք, եւ երբեմն մենք չենք էլ ուզում դա ստանալ։ Օրակարգի ձևավորման տեսությունը նշում է, որ մամուլն այնքան էլ արդյունավետ չէ, երբ ուսում է մարդկանց, թե ինչ մտածել, սակայն այն միանշանակորեն արդյունավետ է, երբ ինքը ընթերցողին ասում է, թե ինչի մասին մտածել։
զելեմները ոչ թե իրականություն են արտացոլում, այլ ֆիլտրում ու ձևավորում են իրականությունը իրենց պահանջմունքերին, եւ այստեղ նաեւ կարևոր է թե տվյալ հասարակության մեջ ինչ հրատապության խնդիրներ կան, սակայն տեսությունը նշում է, որ մենք ավելի շատ կարիք ունենք ԶԼՄ-ի, քան մենք։ Տեսությունը չի ասում հստակ, արդյոք այս առաջարկ պահանջարկի միջև մենք ենք արդյոք առաջարկողը եւ նրանք ներկայացնում են պահանջարկի, թե նրանք են առաջարկում, որովհետեւ դիտեն որն է պահանջարկը։ Եվ այն ամենայնիվ, քանի որ նա նշում է, որ մենք ավելի շատ կարիք ունենք ԶԼՄ-ի, քան ԶԼՄ-ն մեր կարիքը, այստեղ ավելի հստակ է դառնում, որ այն ամենիվ ԶԼՄ-ն է ներկայացնում, ըստ էստեսության ԶԼՄ-ն է տալիս մեզ այն ինֆորմացիան, որը մենք ստանում ենք, այլ ոչ թե ըստ մեր ֆիդբեքի է դա տալիս։ Կասկադային ակտիվության մոդելը նշում է, որ հասարակությունը գտնվում է կասկադի ամենաներքևում ինֆորմացիայի ծավալումով, վերևի մասում գտնվում է պետությունը, հետո փորձագետներն ու գիտությունն է, և մեջտեղի մասում գտնվում է մեդիան, ապա գալիս է հասարակություն։ Եվ ինչպես կասկադից թափվող ջուրն է, այնպես էլ վերևից ներքև իրականացվող քաղաքական տեղեկատվահաղորդակցական գործընթացների դեպքում ջուրը, այսինքն տեղեկատվությունը, իջնում է ավելի հեշտ, գրեթե հանդիպելով դիմադրության։ Հնականաբար կասկադի, երբ մենք հասկանում ենք, թե կասկադը ինչ է իրենց ներկայացնում, բնականաբար ջուրը վերևից ավելի հեշտ է իջնում ներքև, այսինքն ջուրը այս դեպքում տեղեկատվությունը շատ ավելի հեշտ է իջնում ներքև, քան բարձրանա վերև։ Այնուամենայնիվ, այս մոդելը չի ժխտում այն փաստը, որ մեդիայի միջոցով հավանական է տեղեկատվությունը բարձրացնի վերև, բայց դա և բավականին իրատեսական չէ, և բավականին բարդ է իրականացվում, ինչպես նաև դրա թափելիությունը բավականին կասկածի տակ դրվում, թե արդյոք այդ ինֆորմացիան, երբ որ բարձրանա, երբ որ գնա մեդիա, երբ որ դառնա գիտության և փորձագիտության շղթային մի մասնիկը, արդյոք դա կասի պետությանը այն ապակոդավորմամբ, որը նախատեսել է հասարակությունը, այնուամենայնիվ պետությունն է այն ինֆորմացիան տալիս, որը մենք ստանում ենք ըստ այս մոդելի։ Ինչ վերաբերում է վիրտուալ հաղորդակցություններին, տեխնաժամային հաղորդակցության դեպքում մենք չենք կարողանում անտեսել վիրտուալ դիտույթը, որովհետև դա այն հեղափոխությունն է, որի վերջին տարիներին մենք արդյունականապես ենք լինում, մասնակից ենք լինում, կարող են լինել վիրտուալ հաղորդակցությունները սինխրոն և ասինխրոն, այսինքն համաժամանակյա և տարաժամանակյա։ Սինխրոնի դեպքում այն հաղորդակցությունն է, որը մենք ենք հիմա ունենում, այսինքն ես ձեզ ինֆորմացիան տալիս եմ, դուք այդ պահին միանգամից ստանում եք, իսկ ասինխրոնի դեպքում օրինակ չաթն է, որը մենք կարող ենք կարդալ ինչ-որ մի բան, բավականին ուշ շարժականք է դրան, իսկ ես պարագայում դուք չեք կարող ինձ հարց տալ, ես ոչ մի բան չասեմ, հետո որոշեմ, որ այդ հարցին պետք է պատասխանել, կամ ինչ-որ մի բանով պատասխանել, իրավերջին չաթի օրենքը։ Եվ դրան կարող են լինել ակնթարթային հաղորդագրությունների տեսքով, համացանցային հեռախոսակապ, փոստային հաղորդագրություններ, համացանցային հեռախոսային չաթ, այնտեղ չաթն է, տեսազանգեր և աուդիո դիտույթ։ Երկու հասկացություն եմ ուզում առանձնացնել, որոնք ևս շատ կարևոր են տեխնաժամային հաղորդակցության իրականացման պարագայում օնլայն դիտույթը։ Մենք օնլայն դիտույթում ունենք վիրտուալ կարծիքի առաջընթաց, սակայն վերջերս ես կարծում եմ, այնուամենայնիվ ելի փորձագետներ առանձնացրել եմ, բայց ինձ համար առանձնացրել եմ մի հատ տերմին, որը հենց կարծիք որոնողներն է, նրանք չեն էլ հավաքում կարծիքի առաջատարին, և նրանք փորձում են որևէ կարծիքի առաջատարի կարծիք քննդրել, որպեսզի դարձնեն իրենք, որովհետև իրենք կարծիք որոնող են հանդիսանում, և այստեղ ես չեմ ստորադասում որևէ մեկին և վերադասում որևէ այլ մասու, պարզապես մարդիկ կարող են լինել կարծիք որոնողներ և ունենալ են կարծիքի առաջատարները, որոնց մենք չենք կարող հանդեսել ճգնաժամային հաղորդակցությունը կազմակերպելիս։ Մենք չենք կարող մոռանալ, որ գոյություն ունեն կարծիքի առաջատարներ, որոնք 5000 և ավելի հետևորդ ունենալու դեպքում Facebook-ը համարում է, որ դու արդեն կարող ես համարվել influencer ու կարող ես ունենալ քո կարծիքը, որով կարող ես հանդիսանալ կարծիքի առաջատար։ Եվ օրինակ Սամվել Մարտիրոսյանը մեզ համար կարծում է հանդիսանում է մեդիա դիտում ինչ-որ չափով կարծիքի առաջատար, որովհետև եթե օրինակ ինքը բանակում է, որ fake է, մենք նրան վստահում ենք, մենք հասկանում ենք, որ դա fake է, իսկ հակառակը կարող են լինել նաև կարծիքի առաջատարներ պետական մակարդակով, պարտադիր չէ, որ նրանք լինեն պարզապես անհատներ, և ճգնաժամային հաղորդակցությունը իրականացնելիս բնականաբար պետք է մենք հաշվի առնենք, որ գույությունն են ինքիսի մարդիկ, որոնց պետք է հաշվի առնել այդ մասնակցային գործընթացը ապահովել։ Վիրտուալ տիրույթում մի քանի հետաքրքիր հետազոտական տվյալներ կան,
որ բնակցությունը բնակցության սա 1 տարի առաջ, 1.5 տարի առաջ բա տեղեկացություն ունակել։ Բնակցության 77.7% սոցիալների օգտատերեր է, մեծ մասամբ արդեն տեղական փորձով։ Իհարկե առաջին տեղական փորձը ծնվում է 4-10 տարի։ Իհարկե առաջին տեղում գտնվում է Facebook-ը, բայց մենք պետք է հաշվի առնենք, որ դրանք մի քանի սոցիալական ցանցերի օգտատերեր կարող են հանդիսանալ։ Եվ պատերազմից առաջ, եւ COVID-ից առաջ իրական փոփոխությունը մեծացում է, որ հանրության մեծամասնությանը մատուցող տարաբովանդակ տեղեկատվությունից ամենաշատը մասին, ամենաշատը մեծ հետաքրքիր է հենց Ղարաբաղի հակամարտության մասին նյութերը, Արցախյան հակամարտության, ապա քաղաքական, առողջապահական։ Ես մենք տեսնում ենք, որ այստեղ այս պայմանությամբ հաստատի մեզ մոտ չի փոխվել որևէ իրավիճակ, քանի որ Էլի մեծ համար հանդիսանում է առաջին հերթին Արցախյան հակամարտությունը, հետո քաղաքական եւ առողջապահական համակարգին վերաբերող նորությունները, հետո արդեն գալիս են ուսակցային բովանդակությունները։ Իհարկե մենք կարող ենք սա ըստ օրակարգի ձևավորման տեսության մտածել, արդյոք մեզ հետաքրքիր է սա, թե սա այն ինչ է ստանում իրականում, եւ ըստ դրա մենք փորձում ենք դա հետաքրքիր դարձնել մեզ համար, թե իրականում մեզ դա հետաքրքրի։ Այստեղ ըստ ընթացիկ նորությունների մասին մարդիկ շատ մեծ ամասություն նախընտրում են ինտերնետի մասը, ինտերնետով նորություն ստանալ, բայց դա չի նշանակում, որ մենք երբևէ պետք է թերթերը անտեսենք կամ ռադիոն անտեսենք, որովհետև շատ հավանական է, որ այն մարդիկ, ովքեր գտնվում են մեր սիրահարին լսանում եւ ում պետք է մենք ինֆորմացիա տանք, իգուցե հենց այդ մարդիկ, այն մարդիկ, ովքեր թերթերի ստանում։ Եվ չի կարելի այստեղ որոշել, որ քանի որ համացանցային հեղաշրջում է, մենք պետք է միայն համացանցով տանք եւ տեղեկատվությունը, այլ բնականաբար պետք է հեռուստատեսությունն էլ հաշվի առնել եւ թերթերը։ Պարզապես հեռուստատեսության պարագայում, եթե նախինում մենք երեսպայն այդ հետադարձ կապ մենք չենք ակնկալում, ապա ինտերնետի դեպքում դա բավականին մեկնաբանություններով, ինչ որ տարատումներով այդ ամենը բավականին ակնհայտ է դառնում։ Սոցիալական ցանցեր, հեռուստատեսություն, օնլայն ձլմը, ռադիո, տվագիր թերթեր։ Այստեղ նաեւ առանձնացում է, թե ով որ ինչ ճափով է օգտվում դրանից։ Մի մաս կա, ովքեր այս պահին է մարտի 21-ը հացկացների, հացկացները շատ չեն եղել, եղել են 1000-ից ոչ այն խնավելի մարտիկ, որոնցից 21.4%-ը չի օգտվում որևէ սոցիալական ցանցի։ Եվ բայց այն չի ասում, որ չի օգտվի, եւ սա չի նշանակում, որ նրանց պետք է ցանկացած հաղորդակցություն իրականացնելիս անտեսել, որովհետեւ որևէ մեկ առաջացած պետք է անտեսել, եւ այստեղ ես նաեւ դրել եմ հղումը, որ եթե ցանկություն ունենաք, նա ռեգիոն հետազոտական կենտրոնն է իրականացնում, եթե ցանկություն ունենաք, կարող եք մտնել եւ ավելի հետաքրքիր ինֆորմացիա ստանալ։ Ինչ է մեզ համար տալիս վիրտուալը եւ ինչ պետք է մենք վիրտուալը ենթարկենք։ Այն տալիս է մեզ համար հարմարավետություն, ժամանակ եւ ֆինանսական ռեսուրսների հնարավորություն, արագություն, ֆիզիկական տարածքի կրճատում, ցկնության խթանում, հասանելիության եւ մասնակցության զգացողությունը մեզ անցկացնում ամենք մասնակից ենք դառնում, եթե մենք այդ ինֆորմացիա տանում ենք որևէ նախարարից կամ վարչապետից, մենք կարծում ենք, որ նա հենց միանգամից մեզ է։ Հաղորդակցության նկատմամբ վերահսկողություն, տալիս է խմբային պատկանելության զգացողություն, եւ այն հիմնական հատկանիշը, որը մեզ տալիս է այս պայմանագրությամբ վերջին 1.5 տարվա ընթացքում, ուզում եմ առանձնացնել դուք, բացի այս կոմպոնենտներից, որն է ամենակարևոր կոմպոնենտը, որը այս պահին մեզ տալիս է վիրտուալը։ Ունենք կարծիքներ։ COVID-19-ի պայմաններում ի՞նչն է մեզ ստիպում վիրտուալ հարթակում ներգրավել։ Ավելի նախընտրել վիրտուալը, քան իրական հաղորդակցությունները։ Lockdown-ը արդեն ուսումնական եւ աշխատանքային հաստատությունները փակվեցին, որոշ տեղափոխվեցինք արդեն վիրտուալ հարթակ, հենց հիմա էլ մենք ինչու ենք ձեզ այդ վիրտուալ դասընթաց իրականացնում COVID-ի պատճառով։ COVID-ը բացի, ես չեմ ուզում վիրտուալը մենք համարենք լավագույն եղանակը հաղորդակցելու, բայց ամեն դեպքում բացի այն դրական հատկանիշներից, որոնք այստեղ նշված են, վիրտուալը մեզ տալիս է այն ամենակարևոր հատկանիշը, որը մեզ անվտանգություն է ապահովում։ Մենք վիրտուալում անվտանգ ենք։ Եթե նախինում մենք փորձում ենք երեխաներին ետ պահել դրանից եւ հասկանալ, որ իրականում վիրտուալը քննել անվտանգ է, այս պարագայում վիրտուալը մեզ համար անվտանգության գրավականը։
Եվ ուզում եմ այստեղ նշել օրինակներ, որ 2015 թվականին Նիկոլ Փաշինյանը երբ առաջիկայից մեկն էր, որ փորձում է վիրտուալիզմ ինչ-որ կերպ համակարգել եւ ձերբակալում է Վիզուխով Հայաստան Edge-ի տեսության Edge-ի админը, քանի որ նա ինչ-որ հիմարություններ է ասում գազի ստուգելու հետ կապված ինչ-որ օրինակ է բերում, որ իրականում գազի ստուգման համար նախատեսված այդ սարքերը ոչ մի բան մեզ չեն տալիս, օգուտ չեն տալիս, ուզում հանեք տեխնիկ, ու ոչ միայն դա, այլ նաև այլ գրառումներ է կատարում այդ պատճառով, ու նաև ստադրանքներ է ներառում այդ պատճառով, պետին Նիկոլ Փաշինյանը հրամայում է, որպեսզի ձերբակալեն, իհարկե ձերբակալվում է անձը գաղտնի պահերով։ Ինչ վերաբերում է սոցիալական ցանցերին պատերազմական գործողությունների, TikTok-ը այն մի ակցեսալական ցանցներ մեր երկրում, որը արդյունակակված պատերազմական գործողությունների իսկ Twitter-ը այն մի ակցեսալական ցանցներ, որը մնաց ադրբեջանական սոցիալական հարթակում։ Ինչ է տեսակապված TikTok-ը կոնկրետ կապված է դրա այդ, որ այնտեղ բավականին ակտիվ կեղծ ուրերը սկսեցին տարածվել, մի երիտասարդ ասում էր, որ բանակի համար հավաքվող ծնունդի մեջ մարդիկ թույն են լցնում եւ որպեսզի վտանգ են զինծառայողների առողջությունը։ Եվ այդ պատճառով բացի այդ նաեւ կային բավականին հուզական երանգներ արտացնող վիդեոհոլովակներ TikTok-ում տարածվեցին ճշմարական կողմից ու ոչ միայն ճշմարական account-երից, իսկ Twitter-ը բավականին արդյունավետ գործեր կարծում հենց ադրբեջանական տեղեկատվական հարթակում, որքան էլ որ մենք այն օրն ենք փորձեցինք բավականին մեծ ջանքեր գործադրել եւ ներգրավել Twitter-յան հարթակում, սոցիալական ցանցերը Facebook-ի ստանում են Twitter, եւ այնտեղ մարդիկ ունեն մի քանի account-ին բացեն փորձեն որևէ կերպ օգուտ տալ ինչ-որ գոնե տեղեկատվական հարթակում, բայց իհարկե շատ լավ դա իրականացվեց, բայց այն օրինակին ես կարծում եմ, որ այդտեղ էլ մենք հաղթանակ չկարանք։ Ճգնաժամային հաղորդակցության բարակը պետք է հասկանալ, թե ինչն է մեզ համար հանդիսանում ռիսկը, այսինքն արդյոք ռիսկի հասարակության համար տարեց անձի առողջության վտանգը, որն է հանդիսանում տվյալ հասարակության շերտի համար ռիսկ, ինչ է հանդիսանում ռիսկը եւ ինչպես են տվյալ հասարակության համար տվյալ ռիսկի վերաբերյալ ընկալումները, եւ հենց այդ ռիսկերի վրա կառավարվում է, կազմակերպվում է ճգնաժամային հաղորդակցությունը, որովհետեւ ճգնաժամը առանձնակ իրենց ենթադրում է բնականաբար ռիսկ։ Արաքսյան, եթե չեմ սխալվում, այս հարցի անդրադարձավ ու միջոցով էր մատուցվում պատերազմում տեղեկատվությունը։ Պատերազմական գործողություններում տեղեկատվությունը մատուցվում, գործողությունների ընթացքում մեզ մոտ տեղեկատվությունը մատուցվում էր հիմնականում Նիկոլ Փաշինյանի, Արայք Հարությունյանի, Արթուր Հովանեսյանի եւ Սուսան Ստեփանյանի։ Ինչպես արդեն նշեցինք, հստակ ասել թե ինչպես կլիներ, եթե պատերազմը երկրի սիսիչն այդպես կլիներ արտական քաղաքացի այդ մարտական պատմամբ բարձրացած, բայց այնուամենայնիվ այն, որ Արթուր Հովանեսյանը իրական չէ հանդիսանում որևէ պատասխանատու անձ, դա միանշանակ է, եւ այսպես կողը պատասխանատու անձ հանդիսանել գոնե Շուշան Ստեփանյանը։ Իսկ մենք նաեւ պատերազմից հետո քննեցինք Դավիթ Տոնոյանին եւ չհասկացանք, թե արդյոք Դավիթ Տոնոյանը ինչու որը խոսքով բացի պատերազմի առաջին քանորվանից նրան չպետք է իրականում։ Եվ դա բնականաբար հարցերի տեղիք հանդիսացավ, եւ ժամային հաղորդակցության բարակայում պետք է ցույց տա, որ այն մարդիկ են օգակները, որոնք մարդը, լսարանը, հասկանությունը ասոցացվում է տվյալ իրադարձության հետ, պետք է ցույց տա, որ նրանց նկատմամբ ոչ սենսացիաներ լինեն, Արթուր Նովանյանի նկատմամբ նկարներ հայտնվեցին, դա նույնիսկ չպետք է ցույց տա, Աննա Ակոբյանի հետ եւ ցանցի նկարներ հայտնվեցին, հնարավոր է պետք է մեղմես այդ գործոնները, որոնք կարող են շարժալի հանդիսանալ հանդիսան մեջ նման արտականքներ։ Ներկայացնում 10 առաջարկություն ճգնաժամային հաղորդակցության արդյունավետ կազմակերպման, եւ ուզում եմ, որ դուք քննարկեք արդյոք կարծում եք, որ այս առաջարկությունները իրականացվել են, այս գործողությունները որպես առաջարկություն իրականացվել են մեր պարագայում եւ COVID-19-ի եւ պատերազմական ցուցան։ Ճգնաժամի առաջին իսկ օրից մտնել պարզ հաղորդակցության մեջ հասարակության հետ։ Հասկի առնել հասարակության տարբերությունների առանձնահատկությունները, հասկի առնել ինչ այդ պահը ունեցած տեղեկատվությունը, հնարավորության դեպքում հաղորդակցության հապճե փորձարկում ազդեցություններն ու սահմանափակումները կանխատեսելու նպատակով։ Ինչ է կարծում, արդյոք պետական ինստիտուտները ճգնաժամի եւ COVID-19-ի դեպքում եւ պարզ
պատերազմի պարագայում ինքնաճամի առաջին իսկ օրից մտան բարդ հաղորդակցության մեջ հասարակության հետ։ Ուզում եմ հասկանալ ձեր տպավորությունները։ Կան ինչ-որ արտական կարծես թե մեր մասնակիցները այսօր շատ պասիվ են։ Մի երբի մենք իրենց հարցնենք այստեղով, հա՞։ Օրինակ Նելի Եղիազարյան, Նելի, դուք մեր բանախոսի տված հարցին ինչպես կպատասխանեք։ Պարզապես ուզում եմ հասկանալ տպավորությունը ձեզ մոտ ինչպիսին է եղել, արդյոք այն կարևոր դրույթներից, որոնք կարևոր են ճգնաժամային հաղորդակցության պարագայում, մենք տպավորություն ենք ստացել, որ իրականացրել են, թե չեն իրականացրել։ Արդյոք դուք կարծում եք, որ COVID-ի կամ Արցախյան պատերազմի ընթացքում պետական ինստիտուտները բավականին պատշաճ կերպով հենց առաջին օրվանից մտել են մեր հաղորդակցության որպես հանդիպ։ Կարող եմ պատասխանել։ COVID-ի հետ կապված նախ ասեմ, COVID-ի դեպքում, եթե կհիշենք, սկզբնական շրջանում Հայաստանում դեռևս Նիկոլ Փաշինյանի եւ մյուսների կողմից, ինչու՞ չէ նաեւ, իրականացվում էին, այսպես ասած, արշավներ, կարոշչական կամ չգիտեմ, ու սա եւս միգուցե այդ շրջանում ես արդեն չեմ հիշում սկզբնական օրերին ինչ արեց առողջապահության նախարարությունը, բայց կառավարության, այսպես ասած, ղեկավարը, մեր վարչապետը չիրականացրեց պատշաճ քայլեր, որ առողջապահության նախարարության, այսպես ասած, ցուցումները մենք կարողանայինք ճիշտ ընկալել ու լուրջ վերաբերվել դրանց։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն պատերազմական դրության ժամանակ, պատերազմի օրերին եւս ես թերեւս կնշեմ, որ այս շրջանում լրջության մակարդակը մի փոքր այլ ուղղությամբ տարվեց, օգտագործելով, հաղթելու ենք հեշթեգը, զգոնության մակարդակը շատ մեծ չափականակով, այսպես ասած, իջեցվեց, քանի որ էմոցիաների ֆոնին արդեն հասարակության մոտ միայն էմոցիոնալ ֆոններ գործում ու ոչ լիարժեք գնահատում ամբողջ իրավիճակին, իսկ դա նպաստեց ճգնաժամի ավելի վատ տարածմանը եւ ոչ թե դրական փոփոխությանը։ Կարելի է, ես էլ շարունակեմ Արաքսիային, համաձայն եմ Արաքսիայի հետ, եւ նույն ժամանակ կուզեի, որ ուշադրություն դարձնեինք այն հանգամանքին, որ համավարակը շատ անսպասելի էր ամբողջ աշխարհի համար, նամանավանդ մեր տարածաշրջանի համար եւ մեր տարածաշրջանին հատուկ թվային առումով անպատրաստ հասարակությունների համար, ու թվում էր, թե այդ թվային անդունդը, որ առաջացել էր հասարակության եւ պետության միջեւ, անհաղթահարելի էր, որովհետեւ ըստ էության մենք չենք կարող դուրս գալ ինքնամեկուսացումից, մենք պետք է մնայինք տանը, դուժում էր աշխատանքը, դուժում էր կրթությունը, մեզ առաջարկում էին, այսինքն այդ շրջանում պարտադրում էին այլ ընտրանքներ, հեռահար ուսուցում կամ պետական որևէ ինստիտուտի դիմելու համար ինչ-որ էլեկտրոնային հարթակ, որ ըստ երևույթին նախկինում մեզ համար անծանոթ ինչ-որ երևույթ է եղել, մենք չենք հասցրել ոչ հմտությունները սերտենք, ոչ համապատասխան ինֆորմացիա գիտելիք ստանանք այդ ամենի մասին, ու սա եւս այս անպատրաստ վիճակը եւ այս աղքատ հմտությունները տեղեկատվության տեխնոլոգիաների մասով հասարակության ու պետության միջև առաջացրեցին երկխոսության բացառման ինչ որ իրականություն, որովհետև հասարակությունը չի ստանում այն, ինչ իրեն պետք է, եւ նույն ժամանակ չի էլ գիտակցում, թե այդ պահին իրեն ինչ է պետք, որովհետև չունի ինֆորմացիա, եւ ըստ երևույթին ամեն ինչ հենց այս ինֆորմացիայի ու ոչ պատշաճ նորարար կրթության պակասի հետ է կապված։ Սրանում մեծ բաժին պատասխանատվություն եւ մեղավորություն ունի հենց պետությունը, որովհետեւ հասարակության զարգացման առանցքում հենց պետական ծրագրերն են, պետական քաղաքականությունն է, մշակված առաջնահերթություններն են, որոնք ըստ երևույթին իրականությունը ցույց տվեց, որ պարզապես բացակայում էին։ Հա, ես եմ համաձայն Վիկտորիայի հետ, որ բավականին թերի իրականացած է դա, ինչը միևնույն ժամանակ
հենց այդ հաշվի առնել ինչ այդ բան ունեցած տեղեկատվությունը, մեզ մոտ, ինչպես նաև ամբողջ աշխարհում, տեղեկատվության ստուգումը բավականին դժվար էր եւ չնայած որ սկզբնական շրջանում մենք արդեն ունեինք այն օրինակները, որոնք մեզ ցույց էին տալիս, որ COVID-ը իրականում շատ ավելի վտանգավոր է, քան մենք կարծում ենք, այն ամենայնիվ մեզ մոտ այդ տեղեկատվության ստուգումը բավականին դժվար ազդեցություն թողեց։ Ձգտել առավելագույն վստահության ձեռքբերման։ Հաղորդագրություններում բացառել հակասությունները, վստահելի ու հեղինակավոր անձանց ներգրավում, իրականացնել տեղեկատվությունը հաղորդող անձանց մասնագիտական որակների ու համբավի գնահատում իրականացնել և ստացած հետադարձ կապի ու արձագանքների միջտադիտարկում իրականացնել։ Սա այն վստահությունը բավականին լուրջ գործոն է, հատկապես ճգնաժամային իրավիճակներում, երբ մենք ունենք որոշակի ժամանակահատված նախաճգնաժամային գործողություններ իրականացնելու, այս պարագայում շատ կարևոր է, որ մենք հենց ունենանք այդ վստահության մակարդակի ձևավորման ժամանակահատվածի հնարավորությունը, որովհետև երբ մենք չունենք այդ վստահությունը, մեզ համար շատ ավելի բարդ է հասկանալ, թե արդյոք տվյալ անձ ինքը վստահելի է հարության համար, արդյոք երբ որ դու խոսես, տվյալ անձ ինքը վստահին քեզ և համարեն, որ քո ասացները իրականությանը համապատասխանում ա թե չէ։ Եվ արդյոք դու ինչ ես ասել նախկինում և ինչ ես ասում հիմա։ Եթե վստահելի ու հեղինակավոր անձանց ենք ներգրավում, պետք է հասկանալ, որ տվյալ անձանց խոսքերը չպետք է հակասեն իրարից, ինչ պետք է դու ասես մեկ օր, որ իրականում COVID-ը վտանգավոր է, կամ գոնե պետք է ասես, որ այս վայրությամբ մենք ունենք այն ինֆորմացիան, որը ունենք, ըստ որի մեզ ասում է, որ COVID-ը այնքան էլ վտանգավոր չէ, եթե դու այդ ինֆորմացիան ունես այդ վայրությամբ, քան ուղղակի հակասել իրարը, մենք պատերազմական գործողությունների ընթացքում և մինչ այդ քաղաքական ճգնաժամային պայմաններում ունենք այդ հակասությունները և միևնույն կողմի մարդիկ ունեն հակասական ինչ-որ հակասական պատկերացումներ և կարծիքներ են տալիս այն երևույթի մասին, որը պարզապես միանշանակորեն ենթադրում միանշանակ ինչ-որ կարծիք դրա մասին։ Պետք է բացառվեն այդ հակասությունները, ինչպես արդեն ասացի, և հաղորդող անձանց մասնագիտական որակների և համբավների գնահատում։ Կնօրինակ, եթե Արթուր Հովանեսյան եկամ, Շուշան Ստեփանյանն եկամ, առողջապահության նախարարության որևէ անդամ է, մասնագետ է, արդյոք երբ որ լրագրողը որոշակի հարցեր տան դրան, արդյոք նա կարողանալու է կոմպետենտ կերպով պատասխանել դրան, թե դա ավելի խուճապի առիթ է հանդիսանալու, միգուցե դու չես որակները չես գնահատում հստակ, և պետք է ունենաս հասարակական կազմակերպության կողմից ներգրաված որևէ անձ, ով կլինի շատ ավելի կոմպետենտ և շատ ավելի վստահելի ու շատ ավելի չի կործանի և չի վտանգի տակ դնի քո համբավ որպես պետական ինստիտուտ։ Վստահության ձևավորման հիմնական գործոնները ճգնաժամային հաղորդակցության ընթացքում այն էմպաթիան է, հոգատարությունը, ներեցեք, ազնվությունն ու թափանցիկությունը։ Թափանցիկությանը ևս պետք է անդրադառնալ, և շատ կարևոր է ոչ միայն պատերազմական գործողության ընթացքում, այլ նաև COVID-ի դեպքում, եթե պատերազմական գործողությունների պարագայում, պատերազմի պարագայում մենք կարող ենք այդ թափանցիկությունը ինչ-որ մի կերպ կոմպենսացնել և հասկանալ, որ իհարկե չենք կարող ամբողջությամբ թափանցիկ լինել, քանի որ ունենք թշնամի, ով միգուցե առիթ օգտվում է թափանցիկության գործոնները և օգուտ է քաղում դրանից, ապա առողջապահության դեպքում դա միանշանակ պետք է արվի, այսինքն դուք պետք է թափանցիկ լինես, ասես, որ ունենք այդքան այսպիսի վտանգ, ունենք այսպիսի հետևանքներ, և դրանք իհարկե ինչ պետք է պարունակեն հակասություններ։ Շատ կարևոր է, որ ճգնաժամային հաղորդակցության նախորդող ընթացքներում, եթե նույնիսկ ճգնաժամությունը դու արդեն ունենաս, որպես պետական ինստիտուտ, որպես կառավարություն դու արդեն ունենաս այդ վստահությունը, այլ ոչ թե հենց ճգնաժամն եկավ, շատ ավելի բարդ լինել այդ վստահությունը շահել հանից։ Ապտումակցում և էմպաթիայի ցուցաբերում։ Անկեղծ կարեկցանք ու մտահոգության արտահայտում, մշտապես հասարակության տարբեր խմբերի լսելի դարձնելը, տարբեր մեթոդներով խմբային պատկանելության ձևավորում, օրինակ մենք այստեղ ունենք հոլովակներ, վիրուսի պատճառով աշխատանքը կորցրած մարդու մասին, քանի որ մենք շատ ավելի ուզում ենք տեսնել, ինչպիսի ապրումներ է ունենում տվյալ անձը, և նաև ներգրավել նրան, ասել, որ դու մեզ համար մեկ չես, այսպես ասած, քաղաքացիների կառուցողական ներգրավվածություն համագործակցում, ապրումակցում, օրինակ զինվորի ընտանիքի, բժշկի, վիրուսակի և բոլոր խմբերի նկատմամբ պետք է ունենաս այդ ապրումակցումը, չպետք է անտեսվի որևէ խումբ, գուցե քո այդ որևէ խումբ, ով անտեսվումը, շատ ավելի կարևոր նշանակություն ունի համագործակցային առումով որպես քաղաքացի, քան նրան, ում դու կարծում ես, որ չպետք է անտեսվի։ Աջակցություն ճգնաժամից ստուգված անձանց
անցած։ Եթե դու նշում ես, որ պետք է մեկ ուսանալ, ուրեմն դու պետք է հնարավորություն տաս այդ բանը ուսանալու։ Իսկ միգուցե դու մինչև մարդը պարզապես ֆինանսական միջոցներ չունի։ Ինչպես կարող է մեկ ուսանալ, եթե նա չունի բավարար ֆինանսական միջոցներ սեփական կեցությունը ապահովելու համար։ Ես դա շատ կարևոր է, որ դու տաս այդ ֆինանսական միջոցները կամ որևէ ուղղություններ կամ որևէ աջակցություն։ Դա կարող է չնել բնականաբար միայն ֆինանսական աջակցություն, այլ որևէ օգնություն տաս այդ տվյալ անձին, որպեսզի ինքը կարողանա տեղավորվել քո տված սահմանափակումների մեջ։ Մենակ մեզ մոտ կար այդ խնդիրը, որ մարդիկ չունեին աշխատանք, մարդիկ չունեին այն ֆինանսական միջոցները, որոնցով կարող էին ապահովել իրենց կեցությունը, ապա ինչպես կարող էին նրանք ենթարկվել այդ սահմանափակումներին մնալ այդ մեկուսացման մեջ։ Վերաբերվում է այդ հոլովակներին, ուզում եմ նշել, որ հաջող մեր երկրում հոլովակները պարզապես վերցվում են այլ երկրից, եւ օրինակ ֆրանսական ինչ-որ ցուցակական հոլովակները վերցում եւ փորձում են տեղայնացնել։ Սա այն բաթ պրակտիկան է, որը նույնիսկ էլ տեղայնացնում է մոտիրականը։ Ինչ-որ հետաքրքիր գեղեցիկ ընտանիք, որը գուցե Ֆրանսիայում ինչ-որ բաթ գուցե մեզ մոտ ընտանիքի կերպարը մի քիչ այլ է։ Չէ՞ պետք է յուրաքանչյուր հոլովակի դեպքում, եթե չեմ ասում, մեր ընտանիքները գեղեցիկ չեն կամ այդ այն ամենանի մեծ մոտ մշակույթները, արժեքները, նորմերը այլ են, եւ պարզապես վերցնել որևէ հոլովակ եւ նկարել հայ դերասաններով, փորձելով ինչ որ ազդեցություն գործել այն պարագայում, միգուցե Ֆրանսիան դա ազդեցություն է գործել, մեր պարագայը միգուցե դա ազդեցություն չի գործել, որովհետեւ մեր հասարակության առանձնահատկությունները պարզապես այլ են։ Անկեղծ եւ ազնիվ հաղորդակցություն, հիմնավորված ու պարզեցված տեղեկատվության դրամատ։ Ես առհասարակ հաղորդակցության համար ուզում եմ նշել, որ մեզ մոտ չգիտես ինչի, երբ որ տիկնաժամային հաղորդակցությունը իրականացվում, անտեսվում են մնացած բոլոր հաղորդակցական փոխակները։ Անտեսվում են այն գործոնները, որոնք չպետք է անտեսվեն։ Իսկ եթե դու իրականացում ես հաղորդակցական գործունեություն, դա բնականաբար ենթադրում է, որ պետական ինստիտուտը դառնում է տեղեկատվական հաղորդակցական մի զոր ենթահամակարգ, բայց այնուամենայնիվ այն բուն գործառույթները, որոնք դու իրականացնում ես, չպետք է որևէ կերպ ուժեն։ Եվ ես պարագայում ես նկատում էինք մենք, որ երբ որ COVID-ի վերաբերյալ հովանավորություններ էին հավաքվում, հնարներ էին հավաքվում, COVID-ի պարագայում մի այսպիսի քննարկման թեմա դարձավ հենց քաղաքացիով հիվանդ երեխաների ժպիտների քաղաք կոչվող այդ հաստատության կողմից, որ իրականում նաև այս երեխաներ ունեն աջակցության կարիք։ Այսինքն հիմա մենք COVID-ին ենք կենտրոնացել, բայց մենք իրականում ունենք այլ խնդիրներ, որոնք ևս աջակցության կարիք են, այլ մարդիկ, ովքեր ևս մեր կարիք ունեն, եւ չպետք է դու այդ հաղորդակցությունը միակողմանի տանես, միայն կենտրոնացես դրսով, այնուամենայնիվ ունես հստակ գործողություններ ու գործառույթներ, որոնք անկախ ճգնաժամից եւ ճգնաժամի պարագայից պետք է իրագործեն։ Մտահոգություն այլ ոչ թե բախ։ Բախը ադեկվատ է համարժեքի այն պարագայում, երբ որ դեռ բախ չէ, դեռ դա մտահոգություն է, այսինքն բախ չի իրականում, այլ մտահոգություն պետք է լինի, որովհետեւ բախը կարող է եւ ստրեսի առիթ հանդիսանալ, եւ ֆիզիոլոգիական եւ հոգեբանական առումով բավականին բարդասական անդրադառնալ, եւ դա պետք է լինի մտահոգության սահմաններում։ Մարդը պետք է մտահոգ ինչ տարեցի, մարդը պետք է մտահոգ իր անձի համար, առողջության համար, որովհետև բախ իրականում նախ ոչ չափելի է, ոչ էլ բավականին ճիշտ է դիքնաժամային պայմաններում բախը ցանկացած պարագայում։ Ռիսկերը պետք է ոչ հիշացվեն, ոչ չեզոքացվեն։ Դուք ևս նշեցիք, որ ռիսկերի պարագայում, օրինակ COVID-ի պարագայում մեզ մոտ ցույց չեզոքացվեցին այդ ռիսկերը, հետո ցույց չափազանցվել, այսինքն որ ասես, որ COVID-ը իրականում վտանգ չի ենթադրում իրենից, մենք չեզոքացնենք COVID-ը, դա լուծ չէ, դա ընդհանուր գրիպին տեսակ է, ապա սկսեցին հասկանալով այդ ռիսկը հստակ չափազանցվել ռիսկերը գուցե։ Եվ պետք է հստակ հասկանալ, որ չպետք է ոչ չեզոքացնեն, ոչ չափազանց, դրանք պետք է ադեկվատ, դրանք պետք է համարժեք լինեն այն իրավիճակին, որը դու ունես։ Դու պետք է լինել ազնիվ, պարզված հաղորդակցություն իրականացնել քո հանրության հետ։ Անորոշությունը նվազեցնում է վստահություն։ Անորոշությունը ցանկացած պարագայում ցանկալի չէ, որովհետև դա միանշանակ ազդում է ինստիտուտի համբավի վրա, ինստիտուտն ազդում է վստահության վրա, եւ շատ ավելի ճիշտ կլինի, որ դու որպես հանրություն կապվես քո սանի հետ եւ ասես, որ մենք գտնվում ենք անորոշ իրավիճակում, քան թողնես, որ մարդը մնա անորոշ իրավիճակում։ Շատ ավելի լավ է, համեմատաբար լավ է,
ասել, որ իրականում մենք ունենք անորոշ իրավիճակ, քան պարզապես թողնել անորոշ։ Որովհետև անորոշությունը ցանկացած պարագայում ցեզացնում է, որ դու ծնվանում մեղավոր ես, որտեղ իրենց ինչ-որ բան թաքցնում ես, իսկ դա երբևէ արդյունավետ չի կարող անդրադառնալ։ Եվ արագ արձագանքի միջոցով դավադրությունների տեսության զարգացումների զարգացման զսպում։ Երբ դու հասկանում ես, որ որևէ ֆեյք, որևէ դավադրության տեսություն է զարգացել ինչ-որ ֆեյքի միջոցով, կամ ինչ-որ բան է շրջանառվում, ինչ-որ բժիշկ ասեց, որ իրականում վտանգավոր չէ, իրականում պետությունը մեզ խախտում է, դու պետք է ունենաս այն արագ արձագանքման մեխանիզմները, որոնցով դու փոխես այդ դավադրությունների տեսության զարգացման գործընթացը, և դու կտանես քո զարգացումը, որը կնես շատ ավելի ավելի, շատ ավելի համարժեք տվյալ իրավիճակին, և թույլ չի տա, որպեսզի հենց այդ ռիսկերը չափազանցվեն կամ ոչնչացվեն, ու նաև քո համբավ վտանգին, նաև քո նկատման վստահությունը չեզոքացնեն։ Ընդունել, որ անորոշությունն անխուսափելի է, հատկապես նոր զարգացող առողջապահական խնդիրների պարագայում։ Հենց COVID-ի պարագայում, այո, անորոշությունը անխուսափելի է, կարող էին լինել ցանկացած սցենարի զարգացումներ։ Պետք է ընդունել, որ ռիսկերը գոյություն ունեն, ռիսկերի մշտական վերագնահատում, գնահատել հակազդեցությունները, չխթանել անհիմն պատրանքներ։ Ինչ պետք է պարզապես դու անհիմն պատրանքներ, նույն կարծում հաղթունենքի դեպքում այս պատրանքները բավականին լավ զարգացան, և ընդունել, որ այդ երկիմաստությունն ու անկանխատեսելիությունը անխուսափելի է, ու նոր տեղեկատվության առաջ բարոյթմեքը հակասել հակասության արկայության արձագանքումը կանխի մի շարք բացասական հետևանքների։ Սա հենց կարող է պետական ինստիտուտի մակարդակով իրականացնել, որ գիտեք, մենք կարծում էինք, մենք ունեինք այս ինֆորմացիան և կարծում էինք, որ COVID-ը իրականում վտանգավոր չէ, բայց հիմա ունենք այս ինֆորմացիան, ունենք այս փորձը, այս միջազգային մասնագետները և փորձագիտական գնահատականն ասում է, որ իրականում այն վտանգավոր է։ Սա շատ ավելի կընդունվի հանրության կողմից, քան դու չընդունես այդ հակասությունը կամ չընդունես քո հակասավոր ասած սխալը։ Մշտական իրազերկում տարբեր իշխանություն կա։ Հաղորդակցության մեթոդների համակցված կիրառում, այս մեթոդներն են, որոնք արդեն եղանակներ, որոնք արդեն վիզուալ, վերբալ նշեցին, քանականական տեղեկատվության մշակում, օրինակ, յուրաքանչյուր 10 մարդուց մոտ 7-ը ռիսկի խմում է, բայց պետք է քանակական եղանակով տեղեկատվություն տրամադրելը եւս չափի սահմաններում։ Օրինակ, մշտական եւ միայն դերի արտահայտությունը կարող է հակասել։ Եթե մենք ունենք COVID-ի 100 դեպք, մենք պարտավոր ենք ֆոնդիոնը կորցնել։ Եթե մենք տեսնում ենք 100 դեպք, մենք կարծում ենք, որ այդ 100-ը ամեն դեպքում մեր շրջապատում ունի չէ, 100-ը ավելի փոքր է, որ մեր շրջապատում ունի։ Եթե մենք տեսնում ենք 1500 դեպք, մենք միանգամից մեր դրոնության մակարդակը բարձրանում է, մենք չենք փոխում մեր դրոնության տարբերությունը 100 դեպքի։ Եվ այստեղ մշտական այդ թվերի օգտագործումը ունի չէ իրականում այդքան էլ արդյունավետ չէ, երկրորդ ու միայն շեշտը դնում ենք թվերի վրա։ Եվ թվերը նվազում-աճում են, քո դրոնությունն էլ նվազում-աճում է։ Ոչ մի մեկնաբանությունը արդեն նշեցինք, որ մենք մեղավոր չենք, մենք ինչ-որ բան ենք թաքցնում, եթե դու ոչ մի մեկնաբանություն չես տալիս, ապա դու քշտադրում ես քո մեղավորությունը։ Օպերատիվություն, մշտական համագործակցություն դիակտոզներ։ Սորկե, լսերիմ, լավ, ինգետ նախնձորովը։ Օպերատիվությունը բավականին կարևոր է, ու պետք է չթույլ տաս, որ նախորդ ինֆորմացիան ինչ-որ հակասությունների առիթ հանդիսան։ Եթե դու նկատում ես, որ դա հակասությունների առիթ է հանդիսան, հակազդեցությունը, դու պետք է հնարավորն օպերատիվորեն տաս այդ ինֆորմացիան։ Օպերատիվորեն տաս, ինչը կատարվում մարտական գործողությունների շրջանում, եթե ի սկզբանե քո հաղորդակցությունը երկկողմանի, այդքան ու որոշել ես, որ պիտի տաս ինֆորմացիան։ Եթե չպիտի տաս, դա իհարկե այլ մոտեցում ես որդեգրել։ Բայց այն ամենից հետո մեկ օրվա ընթացքում բավականին լուրջ ինֆորմացիա ես տվել, եւ մի օր հաջորդ օրը չես տալիս, դա արդեն իսկ ոչ մի մեկնաբանություն եւ արդեն իսկ կասկածի եւ հակազդեցությունների առիթ է հանդիսանում, չես նաեւ քաոսի լուրջ առիթ կարող է հանդիսանալ։ Մարդկանց գործել դրսելու ցանկալի վարքագծի ձևավորման ուղղակայելը, դու իրենց տալիս ես ցանկալի վարքագծը, որը կարծում ես, որ պետք է ձևավորվի ֆիալանտի մոտ, եւ մարդը պատրաստ է գործելու, եթե իրեն ապահովես, օրինակ ինձ ասացան շեցի, որ եթե դու ասում ես, որ պետք է մեկուսացես, ու պիտի 10 ենք հնարավորությունները, ըստ որի մարդը հնարավորություն ունենալ մեկուսացնել։ Կամ օրինակ դու ասում ես, որ տարեցներին պետք է առանձին կեցություն ապահովել, եւ նա չպետք է երիտասարդների հետ պետք է նրանց մեկուսացնել առանձին բնակարանների։ Բնականաբար սա նախ չափ չէ, սա իրատեսական չէ, որովհետեւ իրատեսական չի այն տարեցը, որը դու գիտես, որ քո երկրում
ոչ այնքան բարվոք, ոչ այնքան բարեկեցիկ է ապրում, բնականաբար նա չի կարող բարձրացնել գնալ եւ միայնակ ապրել, որովհետեւ հնարավորություն չունի։ Եվ ես կարողան պետք է նա պատրաստ լինի դրան, որպեսզի կարողանա իրեն ապահով կար այդ առումով։ Ընդհանուր սպառնալիքն առաջացնում է ընդհանուր միասնության զգացում, սա մենք դրականապես եղանք իհարկե եւ պատերազմի դեպքում, COVID-ի դեպքում այդքան էլ չէ, այնուամենայնիվ մենք պատերազմի դեպքում սրա ականապես եղանք։ Արձանի քաղաքացու մոդելի ձևավորումը ցանցեն վարքագծի միջոցով մոդելի ձևավորումն է, որը մեզ հնարավորություն է տալիս ունենալ արձանի քաղաքացի նկարագրողական նորմեր, բոլորը օրինակ, բոլորը դա անում են։ Ինչը սա է։ Արձանի քաղաքացու մոդելը սա է, որովհետեւ բոլորը դա անում են, բոլորը դիմանք են։ Դա ճիշտ է։ Եվ պատասխանատվության զգացողության ձևավորում այլոց նկատմամբ, ասենք դու պատասխանատու ես քո կողքին նկատմամբ։ Եթե դու դիմակ չես դնում, եւ նա դնում է, դու ես դրում դրա պատասխանատվություն, եթե նա օրինակ բարակակիր է խոսում կամ բարակում է։ Եվ չնպաստել այլ խմբերի նկատմամբ խիստ դատող բացասական ուզուցման կարտահայտող վերաբերմունքի ձևավորման, օրինակ դիմակցություն դնողների կամ այն մոր նկատմամբ, որ երեխային է զանգում, այդ ապելությունը չպետք է սերտմամբ։ Իհարկե դա հանդիսանում է դատապարտերի արարք եւ դա սոցիալապես ոչ ընդունելի նորմ է հանդիսանում։ Բայց ամեն դեպքում չի հանդիսանում, դա դատող ու բացասական վերաբերմունքը չպետք է հասարակության շրջանում հենց ճգնաժամային հաղորդակցության պարակարում։ Հաշվի առնել տարբեր համայնքների կարիքների բազմազանությունը։ Գիտակցել տարբեր համայնքների տարբեր տիպաբանության արտահայտությունը։ Օրինակ, արդեն նշեցի, որ ելդիները միգուցե նույնիսկ մեզ մոտ մարդերով տարբերվում են մշակույթները, որոշակի, որոնք կան օրինակ քաղաքի բնակության շրջանում, գյուղեր, քաղաքներ, այնուամենայնիվ այնտեղ մի փոքր ավելի ուժեղ պետք է տարվի այդ հաղորդակցությունը, ավելի ուժգին պետք է տարվի, որպեսզի մարդիկ ավելի այդ իրենց նահավատությունները միգուցե կան քաղաքներում նույնպես դրանք կան, բայց այնուամենայնիվ պետք է դրանք հաշվի առնել հաղորդակցությունը իրականացնելիս, որպեսզի անկախատեսելի հետևանքների առաջ չկանգնի։ Գիտակցել, որ միևնույն հաղորդակցություն ու միջամտությունը տարբեր կերպ է անդրադառնում տարբեր համայնքների անդամների շրջանում։ Լեզվականից մինչև կրոնական, մշակութայնից մինչև սովորության։ Ինչպես նաև այստեղ պետք է կարևորել, որ արդյոք մեր միգուցե մենք սիրախային լսարանի սեսելիս առանձնացնելիս նշում ենք, որ պետք է նրանց տեղեկացնենք COVID-ի հետևանքների մասին, եւ հետո մենք հասկանում ենք, որ իրականում նրանք նույնիսկ չգիտեն COVID-ի մասին։ Մենք նրանք ուղղակի չեն օգտվում հեռուստատեսությունից կամ ինտերնետից ոչ այնքան հմուտ են օգտվում, ու չեն լսել COVID-ի մասին։ Հավանական է այնուամենայնիվ, որևէ բան չպետք է բացառել։ Եվ եթե մենք ասում ենք, որ պետք է իրազեկենք այս շաբաթը նախատեսված է COVID-ի մասին իրազեկելու համար, մենք պիտի նշենք, որ մենք պիտի հասկանանք, որ մեր ծիրախանությունը գիտի COVID-ի մասին։ Հետո նոր հետևանքների մասին մշտական կապ լրատվամիջոցների հետ։ Լրատվամիջոցները իրականում հակված են տալ ինֆորմացիա, եթե նրանք չունեն այլ միջոցներ, որոնց նրանք օրինակ ավելի լուրջ աջակցություն կարող են ստանալ։ Օրինակ, եթե նրանք պետականամետր լրագրողներ չեն եւ նրանք ուզում են ինչ-որ դիմադիր գործունեություն ծավալել կամ ուզում են շեշտել պետության թերությունները, այդ պարագայում միգուցե նա շահագրգռված են տալ ոչ այնքան ճիշտ ինֆորմացիա կամ շատ ավելի ֆեյք տալ, քան այն դրատվամիջոցները, ովքեր պետականամետ մտազողությունն են, իշխանամետ մտազողությունն են։ Բայց այնուամենայնիվ, երբ որ դու համագործակցություն ես պահպանում այդ դրատվամիջոցների հետ, նրանք շատ ավելի շահագրգռված են քեզ դարձնել իրենց վստահելի, որտեղ դու տալիս ես նրանց ամբողջ ինֆորմացիա, դու օպերատիվորեն տալիս ես նրանց միգուցե այն տեսանյութեր, պատկերներ, որոնք հեշտացնում են լրագրողի գործը, շատ ավելի հակված են իօքուտ քեզ աշխատել, քան իօքուտ այլ մի ընկերության կամ հաստատության։ Եղեք նախաձեռնող ապատեղեկատվության դեմ պայքարի։ Թափանցիկությունը գաղթում է ապատեղեկատվության զարգացումը։ Իհարկե, արդեն նշեցի, որ պատերազմի դեպքում սա այդքան էլ հավանական չի թափանցիկությունը, բայց այնուամենայնիվ ցանկացած պարագայում թափանցիկությունը կանխում է ապատեղեկատվության զարգացումը։ Եթե տվյալ լսարանը գիտի, որ եթե մտնի վարչապետի կայք էջ, եթե մտնի ինչ-որ լուրերի էջ և տեսնի, որ ընտեղ սովորաբար իրեն չեն խախտում, սովորաբար իրեն հստակ տեղեկատվություն են տալիս, էլ չի փնտրի այն կեղծ լուրերը, որոնցով նա ուզում է իր նախապատվությունները և նախատրամադրվածությունները հաստատել։
արձական կապատեղեկատվության տարբեր դրսևորումների։ Երբեմն փորձում են պետական ինստիտուտները չարձագանքել ապատեղեկատվությանը, կարծելով, որ դա նույնիսկ արձագանքի կարիք չունի, բայց երբ որ այդ ապատեղեկատվությունները, կեղծ ինֆորմացիաները գալիս են, հասնում են ու կուտակվում են, դա արդեն լուրջ սպառնալիք է հանդիսանում տվյալ ինստիտուտի համար։ Հստակ օպերատիվորեն արձագանք ապատեղեկատվությունը շատ ավելի հեշտ է, շատ ավելի հեռատես է, քան պարզապես ու թողնես, որպեսզի այդ ինֆորմացիան կուտակվի։ Եվ մշտական փաստերի ստուգում տեղեկատվական տարբեր հարցերը։ Պետք է ցանկացած ինստիտուտ ունենա այն փաստերի ստուգման թիմը, որը իրենք ապահովի, թե ինչ է տեղի ունենում այն ինֆորմացիան, ինչ է տեղի ունենում այս մասին ցեղական հարցերը, ինչ են տալիս, ինչ fake կա, ինչ միտումներ կա կամ ինչ արձագանքներ կա հասարակության շրջանում, եւ պետք է հստակ ունենաս այդ տեղեկատվությունը, որպեսզի կարողանաս արձագանքել։ Եվ ես նաև ուզում եմ երկու հարց տալ ձեզ։ Արդյոք on-line կարծումով գալիս է ամբողջությամբ փոխարինելու off-line հարցերի ծանրամային հաղորդակցություններում, օրինակ որ մենք ամբողջությամբ ծանրամային հաղորդակցությունը տանենք on-line-ով, որովհետև մարդկանց մեծ ամասնությունը on-line-ով կա, ուզում եմ պատասխանեք այդ հարցին, ինչպես կանեիք դուք նիկը։ Իմ կարծիքով պետք է նաև ուշադրություն դարձնել օֆլայնին, քանի որ կան մարդիկ, ովքեր չեն կարողանում օգտագործել նոր տեխնոլոգիաներ եւ նրանք նայում են հեռուստատեսությամբ եւ նրանք հնարավոր է հենց լինեն մեր ցելևոր աուդիտորիա։ Շնորհակալ եմ, Լևոն ջան։ Վիկտորիա, իրականում համաձայնեցի Լևոնի հետ, կարևորելով նաև օֆլայնի, օֆլայնը որպես հաղորդակցության ձև, ավանդական ձև, բայց եւ ավելի մնայուն, ես ենթադրում եմ, որ տեղեկատվական տեխնոլոգիաների դարաշրջանում մենք պետք է անգամ օնլայնը ծառայեցնենք օֆլայնին, որովհետեւ ֆիզիկական շփումը եւ այդ տետատետ շփումը, որ գոյություն ունի օֆլայնում, ըստ երևույթին լավագույն թերևս ձևն է հաղորդակցության, որը կարող է հաղթահարել ցանկացած ճգնաժամ եւ ի վերջո նպաստել հասարակության մեջ կայուն եւ կառուցողական երկխոսության ձևավորմանը։ Շնորհակալ եմ։ Կան ինչ-որ այլ կարծիքներ։ Լավ, եթե չկան, մյուս հարցը ուղղեմ։ Արդյոք դուք ինքներդ ամբողջությամբ պաշտպանված եք ձեր համարում կեղծ իրեր։ Ես կասեմ, որ ոչ, քանի որ ցանկացած արշավ դա հիմնական ու ազդում է նաև մարդու հոգեբանության վրա, եւ կեղծ լուրերը ավելի հեշտ են հավատալ ու դառնում մարդկանց մեջ, եւ հնարավոր է անուշադրության կամ ինչ-որ այլ պատճառներով հավատալ նաև կեղծ լուրերի։ Այս կեղծ լուրերի մասով մի օրինակ եմ հիշեցի, որ երբ որ մենք արդեն նոյեմբերի, եթե չեմ սխալվում, 8-ն էր եւ Արցախի նախագահի մամուլի խոսնակը Վահրամ Բողոսյանը մի ստատուս գրեց այն մասին, որ շուտին գտնվում է մեր վերահսկողությունից դուրս եւ արդեն վտանգված է մայրաքաղաք։ Մենք ամենջանում էինք, մեզ համոզում էինք, որ դա իրականում կեղծ է։ Մենք կարծում էինք, որ մենք ընդունում էինք ինչ-որ domain-ներ, մենք ընդունում ենք այնտեղ location-ներ, որտեղ նշված է, որ Ադրբեջանն է, մենք փորձում ենք մեզ համոզել, որ դա կեղծ է։ Սա իհարկե միապատասխան է, որ իրականում տեխնոզամային հաղորդակցությունը ոչ այնքան պիտի այլ կերպ ընթանար, որովհետև մենք չգայինք եւ վերջին պահին պարզապես կասկածենք այն իրողությունը, որը իրականում ունի։ Որովհետեւ մենք կարող ենք տեխնոզամային հաղորդակցությամբ տանել, պետական ծառայությունները կարող են տեխնոզամային հաղորդակցությունը այնպես տանել ծառայ, որպեսզի մենք հանգեինք դրան, որպեսզի մենք նայինք, գոնե մարդիկ, ովքեր չգիտեին կերպն ինչ է, գոնե մարդիկ դրան հավատան։ Եվ իրականում որևէ մեկը չի հավատում, եւ դա ունի լուրջ խնդիրների առաջ է դնում։